Ես օպելյացու եմ բանով Facebook-ով։ Ինչ-որ կան։ Ես ինչպես միշտ ուրախացած եմ եկի։ YouTube-ով ը մտပါတယ် ձեր լի հայերենակիցներ, էլի կներեք ինձ, ես էլի մի քիչ ուրախացումով մտա։ YouTube-ով մի հատ հետաքրքիր կամպանիա էր հավաքվել, քննարկումներ են կան ու զրուցում ենք, կոմենտներ են գրում, իսկ շայնացնում էին, հետո ինձ ուրախացնում էին, այսպես մի միջակեր YouTube-ի լայվի ժամանակ ինձ բաց չեն թողուն ախոսկողոր գայի եւ հետո շատ թեմաներ ունեն նրանց հետ զրուցելու, որտեղ երեքել նրանց հետ հանդիպում չի ունեցել։ Իմիջալոց է Իմի դա YouTube-ի լայվը, որ երสารեցի, կդնեմ այստեղ հետո կնայեք, հետաքրքիր միշտ գրում եմ, ինչը գրում մամուլը, արդադարնում ամեն օր համարյա հնարավոր է շաբաթը 5 օր 6 օրը հատ հատկապես արդադարնում եմ ամենա այսպես ասած սենսացիոն կամ աշակրավ տեղեկությունները Facebook-յան ստատուսներից, ինչպես նաեւ mamuli արձագանքներից ես ուրեմն առանց դաստում եմ եւ ամեն օր մենք քնարկում ենք դա YouTube live-ում։ Եթե քոս կցամ քնակ միանալ, կարող եք իմ YouTube-յան edge-ին միանալ, հանթավ գրվել զանգակը, սեղմել եւ միասին կարող ենք այնտեղ նույնպես ուրեմն Անեն, այդ քննարկումներ անեն։ Այստեղ ぼողոքում եք, թե քաղաքական վիդեոներ այստեղ շատ չեմ անում։ Ժողովուրդ ջան, որովհետև ամեն օր համարյա այս քաղաքական վիդեոներ անում, բայց YouTube-ում այնտեղ է բոլոր մամուլի արձագանքների վերաբերյալ նաև իմ մեկնաբանություններն եմ անում եւ իմ կարծիքն եմ արտահայտում։ Այնպես որ եկեք շփենք մեկ անգամ արտակում, ինչպես նաեւ այստեղ։ Իսկ այսօր ես շատ մի լավ, իմ կողմից շատ հարգված եւ սիրված, Ձեր կողմից շատ հարգված եւ սիրված, ուրեմն անձնավորություն եմ հրավիրել Սոփա Սաֆալյանին որը շատ բազմաթիվ անդրադարձներ տվեց համրանդրական դատրանի հետ կապած որ իմիջայլոս ներազգականներ շատերը ես համարի ամենուր կարթացի իմ ինչ է գրում մամուլը YouTube-յան էջում եթե կցանկանաք նայել այդ տարբերակով ներազգականները որոնք ուշա գրավեն կարող եք նաև նա այդ վիդեոները եւ կարող եք տեսնել ինչի գրես ճոփա սաֆարիան եւ կամ պարզապես այցելեք նրա edge եւ այնտեղ կարդացեք <una>? <spic> <inaudible> <Listen> <trans> որի հիմնան վրա 3.1 հոդվածը համարվեց հակասամանաձրական։ Սոպա Սաֆարյան ջան, խնդրում ենք ձեզ։ Մենք կարող ենք մաչելի հասկանալի լեզվով բացատրել, ինչ կատարվեց եւ ինչու այն որակ այդպիսի որակավուններ ստացա։ Բարձրագույն ուսանողի եւ հասարակության իսկապես փորձեմ ավելի շատ ժողովրդական, շատ պրիմիտիվ եւ ժողովրդական լեզվով բացատրեմ նախ ասեմ ինչու է դժվար իսկապես ձեր համար դժվար է ոչ միայն նրա համար որ հայաստանի իրավագիտությունը արդեն նույնացրել են հնագույն մասնագիտության հետ եւ այն օրը քրոջսեի ասում ասում եմ իրավագիտությունը սարք իրավունքը սարքերին պլաստիլին ով ով ինչպես ուզում այդպես դեֆորմացնում է Եվ հիմնականում հավատացեք նախ կնումել եղել է այդ հատուկ միտումը նորմերը գրել այնպես որ հետո իրենք մեկնաբանեն ինչպես որ ցանկալի է Իհարկե չեմ պատկերացնում որ դրանից հետո կարող է գալ մեկ այլ իշխանություն եւ այլևս իրենք այսպես կոչված ա, այդ իրավունքի մեկնաբանները չլինեն իրենք այլևս հերինակայի հերինակավոր ձայներ չլինեն Ա, բայց եկեք սկսենք նրանից որ 2008 թվականի մարտի 1-ից հետո ես այս նախապատմությունը շատ կարևոր է այ ես հասի որ ոչ միայն իմ իրավաբանությունը կդժվար հասկանալ Հայաստանի, հա, որը այնպես է այնքան բարթ են գնում դա ամերիկյան իրավագիտությունը, չի եվրոպական չի, որ շատ པարզ մաչելի լեզվով գրեն ու սովորական քաղաքացին վերցնի կարտես սովետական իրավագիտության դպրոցնա, խճողված, խուճուճ բարերով եւ այլ եւ այլը, որ մարդիկ չհասկանան եւ իրավաբանները այսպեսած պահանջված լինեն։ Հիմա վերադառնամ նախապատմությանը, որը շատ կարեւոր է և Եզդեթնահապատնյունը գիտեմ ոչ թե նրա համար որ ուսումնասիրել եմ, այլ որովհետև դրա մեջ եմ եղել։ 2008 թվականին մենք աջակցամարավոր էինք այդ տեղի ունեցած մարտի 1-ի իրադարձությունները։ ja, Այդ իրադարձություններից հետո մեր ժառագության խմբակցության աջակցամարավորների սարտախորթանական անդիմության եւ նաեւ միջազգային կարույցների ճնշման տակ ստեղծվեց փաստահավաք խումբը հասավաք խումբը, որի կազմում դրպասի նաև իմ քույրը, երեք զեկույցներ պաշտոնապես միայն նախագահի հրամնագերով ստեղծված խմբի կողմից հարաբերակեցին, հետո Սերսարցյանը հասկացավ, որ խնդրեմ է դառնում եւ լուծարեց, ասաց ձեր ներսում անազնիվ անառողջ մտնող լորտա իրար այդ վիճումը եկեք լուծարենք խումբը այս վեցի ցաղելի հիմնավորումամ լուծարվեց բայց ի՞նչ հասկացավ իշխանությունը իշխանությունը հասկացավ որ փաստաբակ խումբը արդեն անցել է ռուբիկոնը եւ արդեն դուրս է եկել մարտի 1-ի լուրջ հետքերի վրա ի վերջո այսօրվա քրեական գործի հիմքում ընկած են հենց այդ հայտնաբերումները որոնք ժամանակին դարձան այսպես ասած վականներ, որի հիմքի վրա կառուցվեց մարտի 1-ի այս գործը Հայաստանական կարքի ճապալման հարցով։ Հիմա ինչից պիտի անհանգստանային իշխանությունները, իշխանությունները պիտի հասկանան անհանգստանային, որ ճախ թե ուշ, իրենց իշխանության իշխանությունից հետո հաջորդ իշխանությունների օրոք այդ ամենի հիմքի վրա ցակելու է պատասխանատվության խնդիրը, որովհետև հայ հասարակությունը չի մոռանում Մարտի 1-ը։ 2009 թվականին մենes համար անակնկալ ձևով ազգային ժողովը βέρվում է օրենքի նախագիծ, ուշադրություն դարձրեք, կառավարության կողմից։ Այն ժամանակ նախարարը Գևոր Դանիելյանն էր եւ պետաիրավական հարցերի անձնաժողովը ազգային ժողովում Դավիթ Հարությունյանն էր։ Մեն համար շատ անհասկանալի ձևով քրական օրենսգրքում սկսում են դա բանի՝ ցանական կարգի տապալման հոդված փոխել այ այս քանի օր է ուզում եմ այ այդ գտնեմ այդ ցաղագնությունը որովհետեւ երևի թե ամենաակտիվ աջակմամարներից մեկի ինչպես միշտ ոչ միայն այդ այլ նաև այլ թեմաներով ես եմ եղել եւ հիշում եմ որ ես սուր հարցադրումներ եմ ունեցել թե ինչու է կսա փոխում 300 հոդվածը որը սահմանում է աստանական կարգի տապալումը թե դա ինչ է ինչ հանցակազմ ունի ինչ արարքներ պիտի գործողություններ կան այսպես բռնում են դրանից ինչ որ մի մաս առանձնացնում են դարձում են 300 կետ 1 հոդված 2009 թվականի աշխատրություն դարձեք տարի թվերը կարևոր են եւ էտես փոխում են երբ որ արդեն հեղափոխությունից հետո սկսվեց մարտի 1-ի գործով քննությունը հատուկ քննչական ծառայությունը արդեն կազմեց այս ներկայիս 85 հատորները 850 վկանների ը ծույցունքների հիմն առ վրա եւ բնականաբար դատախազությունը մեгаդրան կառաջադրելու հետ կապված հոդված առաջ քաշելու ուրեմն խնդրի առաջերկան մնաց։ Ցավալիորեն Հայաստանի Հանրապետության դատախազությունը առայժմ այս անհասկանալի պատճառներով առաջ քաշում միայն մեկ հոդված։ Այնպես չի, որ դատախազությունը սխալ հոդվածայի դեպ իրենի ժողովուրդ առաջ քաշել։ Այնպես չի, որ այդ հոդվածը իսկապես անորոշ է կամ անհամաչափ է ինչպես ներկայացում է համնական դատարանը։ Եվ այդ հոդվացի հետ պարզապես խնդիրն ինչումն է այ իմ քույրը այս երկու տարիների ընթացքում եւս քես տարիների ընթացքում լինելով նայպտուժողի շահերի ներկայացիչ ասում է որ ծեն մեգադրական եզրակացություն ունկերներ հարցելի դատախազություն կան տողեր, որոնք վերաբերվում են զինված խմբավորումներ կազմելուն, դրան օգտագործելուն, այսինքն դրան քրիմինալ խմբավորներ, հասկանում եք, այնտեղ դա մեծադրական եզրակացություն, հենց այդպես է գրված ար, որ քրեական հեղինակություն ունեցող անձանց եւ նրանց միջոցով ձեռվել են խմբեր, օգտագործել են եւ այլ եւ այլ։ Իմամենք ինչի՞ ենք զարմացած։ Մենք զարմացած ենք, որ այդ մարտի այս ցանրական կարկիկա տապալման գործում կա կաշարքի հոդված։ Մնականաբար կաշարքի դրվակ, հա՞, Ռոբերտ Քոչարյանի որդին, Սիլվա Համարծումյանի հայտնի դիգնոզացումներով 3 միլիոնի այսպես ասած գումարներ ա ստացել հենց մարտի 1-ի օրերին։ Այս մի մասնա Կա միուս մասը, որը վերաբերվում է այս քրեական քրեաጺն տարերով խմբավորմանը ստեղծելուն, որը պիտի քրեական օրենսդրի այլ հոդվացի հոդվացներ ներկայացվեր, եւ մի այն 0038 հ라마նը, որը վերաբերվում է բանակը ներքաղաքական կորտընթացին օգտագործելուն, ինչի արքեզ համալդրությունը դնում է հասարակությունը արկելում էր օգտին բանակ զինված ուժեր օգտագործել քաղաքական process-ներում։ Այդ դա էր այդ հատվածով ընկնում հասարակական 300 կամ 300.1 հոդվածի տակ։ Մեկ ու կես տարի առաջ Ռոբերտ Քոչանի պաշտպանները շատ հստակ ասեցին ցույց տալ, որ դուք գիտեք այս հոդվածով վիրավորում չունեք մեծագրաֆներ կերկասնելու եւ հասարակական շրջանում ի՞նչ էին ասում, ասում էին ինչ արել է նախագահը, լավ է արել։ Ինքը գործարույթային, այսինքն իր պաշտոնից բխող գործարքներով պայմանավորված անձնավախելություն, այսինքն ինքը այդ կարքավիճակում ինչ իր կարքավիճակը թելադրել է, դրա համար չի կարող պատժվել։ Երբ որ մենք ապացուցեցինք, որ այդպիսի բան չկա անկերներ, գործարույթային անձնավախելություն տարածվում է միայն եւ միայն համադրությամբ իրեն տրված գործարույթներում։ Իսկ եթե սամնադրությունը արկելել է իրան բանակ օկտագորտել, դուք այդ գործարույթային անձնավախելությունը ո՞նց դա, եք սրա վ라 տեղավորում նահանջեցին Ռոբերտ Քոչանի պաշտպանական թիմը նահանջեց այլ else սկսեց սա չփնդել հետո սսեցին փնդել որ Ահա գիտեք այդ հոդվածը որ առաջ եք քաշել, այ հիմա հետ ենք գալի այ այդ 208 9 թվականների պատմությունը, որին որը ես պատմեցի։ Այ հոդվածը որ դուք առաջ եք քաշել, այդ 200 2009 թվականն է, այդ հոդվածով դուք չեք կարող 2008 թվականի իրադարձությունների գնատականը տալ, որովհետև նման դեպքում հաստատող patiժը հետադարձ ազդեցություն ունի։ Այսինքն, եթե հիմա 2009 թվականին դրաмар patiժ ասամամ մաս։ Դա չի նշանակում, որ պետք է 2008 թվականի գործող բանով արարքի վրա տարածեք։ Եվ այս ժամանակ կարծում եմ Հայաստանի Հանրապետության տվյալների հազությունը ինձ անհայտ եւ շատերին անհայտ պատճառներով, թե ինչու ուշադրություն չդարձեց եւ Ռոբերտ Քոչարի պաշտոնական թիմը բացահայտ դարձրեց իջ հա քարտեր արդեն բաց քարտերով ասում է ես այս հոդվածի հետ կապված մինչև վերջ կը რივեմ տալու որովհետեւ այս հոդվածը ընդունվել է 2009 թվականին ձեր ասած յենթադրյալ արարքները կատարվել 2008 թվականին եւ որ քրեական օրենսգրքում այլ հոդված ա եղել այլ շրջանակի համար հիմա դուք չեք կարող 2009 թվականի հոդվածը կիրառել 2008 թվականի արարքի վրա մայց ցամանակ դա դա ու դիմեցի ցամանակ դատարան պատմությունը շատ չպատմեմ առաջին աթյանի դատարանի Դավիթ Գրիգորյանը 2015 թվականի մայիսին դիմեց գիտեք հետո դատաների շրջափակման այդ ակցիաները տեղի ունեցան հետո վենետիկի հանդիժողով ուղարկեցին քարտիկ հետո ուղարկեցին մարդու իրավունքների եվրոպական դատարան ասեցին բա 5 հատ հարց ենք տալիս ձեզ արդյոք կարելի է այս դեպքերում այս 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 պայմաններում իրարել այս հոդվածները եւ ինչա Հիմա երբ որ ես ընդդերցեցի սահմանական դատարանի որոշումը, որը ընդունվեց այսպես կոչված նո, որի մասին ազդարարվեց Փետրվարի 26-ին ներողություն, անկեղծ ասած ցարսապած էի, որ Հայաստանում հեղափոխությունից հետո կարող է ցամնական արտադատության այդ Ասիանը նման ի՞նչ ասեմ, իրավագիտությունը անտեսող վոտաթակ տվող, իրավագիտությունը ուղղակի առհամարող ըը ուրեմն նման բանան է իդեպ ես ես ասեմ որպես հարցուցակի կասեք բադուկ իրավաբան եք ես ֆանտաստիկ լավ դասախոսներ եմ ունեցել անցել եմ բաժարակապես իրավունքի բոլոր ճյուղերը այդ ում ես համանդրական իրավունքի պետք չան եւ իրավունքի տեսության բաներ ու ինձ այնպիսի դասախոսներ են դասախոսել որոնք ներեցեք իրավագիտության համանուն դեմս հիմնադիր հայրեր կարող են համարվել հայաստանում Վլադիմիր Նազարյան, Հենրիկ Խաչատրյան, Այթում եւ Արտասամանցի բազմաթիվ դասախոսներ, Ֆիլիպ Ժորժ Լենի կարավարման ակադեմիացիոն ու համանդրական իրավունքով։ Եվ այսպես շառունակ ես իրավագիտություն հասկանում եմ ոչ կյանքում ինչի մասին որ ես իրավաբան եմ։ Հիմա այդքանը իմանալով, ասեմ ձեր քույրը լավա բան է եւ դուք բնականաբար քննարկել եք այդ հարցերը եւ դրա համար ես ցտում եմ ձեր արտահայտած կարծիքներին։ Այսինքն ես հասկանում եմ պարոն Սաֆարյան, որ Կլխին, ես որոշումը ոթից չնգավ մեր ժողովրդի գլխին, համանadrական այս որոշումը այլ ունի նախաբան եւ հետեւապես կան մարդիկ, որոնք աշահություն չեն դարձրել այս ազդակներին եւ չեն կարողացել կանխել այս անարթաշ համանadrական որոշումը, որ փաստացի գործում է մեր ժողովրդի իրավունքների դեմ, պաշտանելով մեկ անձի, ի, այսպես ասած, ոչ եղած իրավունքները կամ վերագրելով նրան որոвица իրավունքը։ Ճիշտ եմ հասկանում դες, պարոն Սապարյան։ Հիմա հիմա արդեն առդրա դառնամ որոշմանը ինչ կարթացի եւ ինչից սարսափեցի գրել են որ դիմողը էս է սա գրել մեզեն ագրել մեզ են ագրել են ագրել են ագրել, ագրել իսկ գրածների մեջ գիտեք ինչ ագրել դիմողը ասում ա քանի որ խոսք ա գնում ցաննական կարկի տապալելու մասին եկեք հենա մի հատ հասկանանք այ եթե այդ ձեր հասարակական կարգի տապալմանի հոդվածները, որ ծառայության մեջ թվարկված է, մեկից ոչ 5, 5-րդ հոդվածները, հա, այդ մեկից ոչ 5-րդ հոդվածները յենթադրենք խախտելա, արդյոք խախտելը հասարակական կարգի տապալում։ Այսինքն, ուշադրություն դարձեք, չի ասում, «մեր պաշտպանյալը չի խախտել» կամ «խախտում չի եղել» կամ «չգիտեմ», ասում է, «յենթադրենք խախտելա»։ Արդյոք խախտել նշանակում է հասարակական կարգը տապալել։ Էս սա մեկ հարց։ Երկրորդը, ասում է, այդ որ խախտելա արդյոք ու ասում եք փաստացի դա դարելա, դե հոդվածը 301 հոդված, ասում է, չի ասում դե յուր է, այսինքն ինքն ասում է, չի ասում համանդրության գործողությունները ESS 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 հոդվածներով կասեցվել են 2008 թվականի մարտի 1-ին։ Ասում է փաստացի չեն գործել, եւ ճիշտ է ասում։ Հոդվածը ճիշտ է ասում, որովհետեւ 2008 թվականի մարտի 1-ի այə ոudem արտակարգ դրության հրաժար համանაგերով եւ դրա հիմքը համտիացած 0038 գախտի հրամանով այո իշխանության ճուղերի տարանջատումը վերացվել է փաստացի վերացվել է ը ոստիկանության իրավապահ համակարգի ֆունկցիաները, համանդրական ֆունկցիաները բռնել են կամային ձևով, ազգային նախագահի իրավանալուով դրել են բանկի եւ զինված բանդ խմբավորումների վրա, բանդաների վրա, ու ասել են դուք իրականացնեք այս ֆունկցիաները, ինչի իրավունք ունեն ի դեպ։ Մարդու իրավունքների ազատությունների անհարկի համապակումն էր ա գնացել եւ այլ եւ այլ, այսինքն մեկից 5 հոդվածներով խախտում ա տեղի ունեցել։ Հիմա ասում ա դի ռոբերտ քոչյանի պաշտպանը գրելա հարգելի ցանական դատան ասեք այսորած մեկ փաստացի դատարելա ախոր ռոբերտ քոչյանը म, որ այդ գործողությունը ձեռնարկելա չէր կարա իմանալ ինքը ինչ ժամանակով է դադարացնում դա դա երկարատեւ է կարճատեւ է այսպիսի մի անհետեթ հարցադրումներ ստանդարտ դատանի դիումի սկս բանում կարտում է որոշումը հետո գալիս ասում է բայց դիտեք այս ամեն ինչի իման վրա ստանդարտ դատանը դիմեց մարդուհիանքների եվրոպական դատարան դիմեց վենետիկի անձնաժողով այդ երկուսը գրեցին է իսկ ինչ են գրում այդ երկուսը իդեպ ուշադրություն դարձեք Այդ երկուսը շատ հետաքրքիր խորհրդատվական ակարտիկ են տվել։ Ասել են, գիտեք ինչ, ընկերներ, օրինակ, օրինակ նորմի ողջակյունություն եկúzում իմանալ, համանական կարգեք ուզում իմանալ։ Համանական կարգը եվրոպական երկրներում, այ այդ Վենետիկի, Եվրոպայի խորտին անդամակցող երկրներում շատ երկրներում համանդրության երկրներու, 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 մեջ առանձին հոդվածով կամ քրյական օրենսգրքով սահմանված չի ինչ նայev հայաստանի օրենսգրքով ճամանվա չի բայց այսինչ երկրում այսինչը սրատակ են հասկանում են ինչը նրատակ են հասկանում եւ այerevan ու այս դեպքերում ասում են ասում է քանի որ այդպիսի միասնական պրակտիկա չկա մենք չենք կարող ասենք որ այս նորմը ճարական կարգի տապալման նորմը կարող է շատ հստակ լինել Այսինքն ուզում են ասեն, քանի որ միչև է դիտենս մարդաշpanցներ չի եղել, փորձ չունենք, չգիտենք ո՞նց ենք մարդկանց սpanելու, որ համեմատենք, այսինքն համատակա նշաձող չունենք դրա համար, հա, հետո ճիշտ եմ հասկանում։ Բոտը պես դա էլ կա, քրիստինե, բայց իրանք ի՞նչ են ուզում, էդ էլ կա, ինքը ասում է, քանի որ մի երկիրը է սա դրել, ցանական կարքի տապա տակեն մեկ է նա դրել, ու դու ճիշտ ես, Եվրոպայում վաղուց արդեն այդ կարքի բաներ չեն լինում, որ փողոցը բանակը հանեն փողոցում օվերթին։ Բնականաբար պրակտիկայի խնդիրներ կա։ Ինքը ասում է, ասում է, ընկերներ, այս կարգի հարցերը ձեր դատարանները կարամ դնեն, ավելի մանրամասը վերլուծեն, կարամ դնեն։ Փաստական հանգամանքները շատ կարևոր են, ասում է, ձեր գործերով, թե դուք ձեր ներքին դատաանները ինչ կասեն, այսինքն ուզ մասի էթոդը չի կարա շատ որոշակի լինի, բայց ձեր դատարանը իրավունք ունի որոշակյացնելու, սա ֆիքսենք, ասենք առաջ։ Երկրորդը, Ասում այո ճիշտ եք ասում նորմը պետք է լինի ողորմակի ազատությունների իրավունքների անօպակումն պիտի լինի համաչափ եւ այլեւայլ այս կարգի բաներա գրում բայց բոլոր դեպքերում երկու կառույցներ Մարդու իրավունքների եվրոպական դատաններ Վենետիկի անձնաժողովը գրել են համսակա համնակա համսակա համնակա այսինքն ամեն ինչը գրել են բոլոր կողմերից խնդիրը այսպես նայել են գրել են Հաջորդ անցումես կատարում Հանրական Դատարանի Գլխավոր Օժնին սարսափումես ու հասկանումես, որ այդ օթից այևացիկ օթից ընդքած, ինչ որ միտերիտ ոչ թե նախորդ գրացներից բխող ինչ որ բան է, վերծրել են այն, ինչ ուզեցել են, չեն վերծրել այն, ինչ նայվ օբյեկտիվորեն կա, որ սակարալին նակարալինի, վերծրել են միայն այն, ինչը պետք է աղեր Ռոբերտ Քոչյանի ըստաբանների դիրքորոշումներ հիմնավորելու համար այն նաթածը մի կողմ են դրել այն նաթած վենետիկի հանաժողովի միեդի մյուս ասասածները մի, մի, մի կողմ են դրել ասել են նին հետ այսքանը քանի որ հիմնավորում է Ռոբերտ Քոչանի Ժայերի ներկայացի դիմումը, այսքանն եմ դնում ծառայական դատարանի դիտողման տակ ու սկիզբնեմ ինչից է սկսել հետադարձ ուժից, որ նայում ես ամբողջ տեքստի կառուցվածքը, ապշելու բան է, ինչի պետք է միանգամից գազ արարքի գնահատման հետ կապված հետադարձ ուժի բանից, էլի որ գիտե քանի որ 300.1 հոդվածը խստացնում է պատիժը այս արարքի համար։ Հետևաբար, ça chic ara taracvi aveli vagarark, u es tramobaanutyam karutsumas aynakan dataan ira dirk. Երկու հարց ունեմ ձեզ, Paros Afaryan, այսինքն մի հատ մետաբանություն անում, ձեր ասածը, այսպիսի մի բանկա, ուրեմն անգլերենով կոչվում է selective attention and biased decision. I think collective reading-ը լա արել, ինքը ոչ միայն attention-ն արել, այլ selective reading, այսինքն Այսինքն ոչ իշ որ պետք է ընդհանուր պատկերից, որտեși ենթադրենք ստանաս մենակ չիբուրաշկեն, չիբուրաշկա գենային պատկերից, մերսպես մենակ չիբուրաշկայ կտորը ասում է, այս պատկերում միայն չիբուրաշկա կա, բայց չէ որ այդտեղ մի հատ հսկայական գենալ կա այս պարագայով, բայց էթի կոչվում է սելեկտ, այսինքն վերսպես քեզ ինչ պետք է։ Իսկ bias decision, այսինքն միակողմանի դրամադրվածությամբ կայացած որոշումն է, եւ դա չի կարող լինել համանդրական դատարանի, որևից է ես կոնստիտուցիան եւ ուրեմն դատարաններ ընդհանրապես լինելով ապրելով ամերիկայում կարամ մենամիանշարակ ասեմ որ այդ հիմքերի վրա որևիցե որոշում կայացում որ կայացած որոշում չի կարող ընդունվել որևիցե ยุրոպական դատարաններում կամ որևիցե տեղ եթե դա քննվի որտեղ ինքը չի անցնի այդ թեստը եւ երկրորդ բանը երկրորդ հարցը որ ուզում եձես տալի որ մորացա, պարոն Սաֆարյան։ Ես հիշեց եմ ադրադառնամ ձեր առաջի հարցերին։ Հիմա այդ այ այդ սելեկտիվ ընտրողական ընթերցանությունից հետո եւ որ իրանք օինակ ուշադրություն չեն դարձնում որ այդ մարդիկ թույլ են, այսինքն թույ գենետիկի հազնաժոյի ոarticle-ը թույլ է տալիս այն ու ամենայնիվ նորմի <minusCC> մեկնաբանություն դատարանի կողմից։ Ինչու եմ ասում, որ եթե եթե այդ ամբողջը վերցնեն, ինքը վերջում կավարտեր ոչ թե այ ոչ թե որ այս հոդվածը օրինակ հակասում աս համլադրությանը, հա, հակասողական եմ ճանաչում։ Այ mm -hmm. կասեր ազգային ժողով, այ էստված բաներում հստակություն օրինակ։ Ա ազգային ժողովին հնարավոր է ծամ ժամկետներում հստակեցնել այս նորմի կիրառումը։ Մի տարբերակ, երկրորդ տարբերակը՝ կարar դատարանին, քանի որ դատարանին է ուղղված, դատարանում քննող բորդ կասեր այ դատարան ձեր հաստական հանգամանքների ղիրարման ընթացքում կօգտագործեք այս շրջանակից դուրս չգա որ հանկարծ այո ամբաստանյալի իրավունքները չխախտեք հանկարծ ռոբերտ քոճաննել իրավունք ունի վսյոտի օգտվել իրավունքներից այս այս դիապազոնից դուրս չգա որովհետեւ վենետիկի ազնվորն ու միედა մեզ ասել են այս շրջանակից ինձ որ դուրս եկա խնդիրա այս շրջանակի մեջ է կկիրառեք այս օդվածը բայց տեսեք ինչ արեցին эս երկու տարբերակից ոչ մեկ չարեցին այսինքն չհասեցին ազգային ժողով շդքի մշակի այս հոդվածը որը կարող էին անել չհասեցին mm -hmm. դատարան քանի որ եվրոպական պրակտիկան էլա մեծ թույլտալի որ այդ կարգի գործերով այն այն նորմերը որոն որոնք որոշակի ենթանոր են ձևակերպած եւ չեն կարա ուղակի լինեմ շատ նեղ որոշակյութ ան, հա? Որտեւ ինքաստումա -hmm. դա նաեւ խնդիրներ է բերում եւ որ նորմը շատ որոշակիա ձևակերպում դա նաև իր հետ ռոբլեմներ է բերում այնտեղ բազմաթիվ դեպքեր կան միտումնավոր սանիտարան դատարանը միտումնավոր չընտրեց իմ ասած այս երկու տարբերակներից մեկ ի դեպ ինքը ունեցել է այսպիսի տարբերակներ ինքը դիմել է ազգային ժողովին ասել է ուղղեք այս օրենքի այս հոդվածը էթել է ասել եւ որ պետք է եղեր ինքը դատարանին էլ է ասել արցալու ոչ թե այս օրենքի վերաբերյալ ճիշտ է ասակի հա օկեյ հա օկեյ ես համաձայն եմ ասում որ ուղակի ամոթալի բաներ որ թավշա հեղափոխությունից հետո կարող է Հայաստանում համանրակալ արտադատական բարձագույն մարմինը իրենից պահել ու դնել իրականաց իրականություն դարձ փորձել ամեն գնով այսպես հունան ավետիսանաբալ իրավունքը տրորելով համանրդությունը տրորելով եւ բոլոր այս բաները խորհրդատվական կարգիներ տրորելով անել այն ինչ պետք է աղել Ռոբերտ Քոչանի պաշտպանին մեենք դա ստացանք բայց հիմա եկեք մի մի բան մի հարցս հիշեցի մի հատ էլ ասեմ այն որ դուք ասում եք արարքի քննումի խոս շուրջ ա աղել էս որոշակյություն եւ այլ մի հատ շատ դրամաբարական հարց եմ ուզում ձեզ տամ պարոն Սաֆարյան արդյոք պետք չէ սկզբից քննել արարքը տեսնել բոլոր վկաները ինչա կատարվել ինչ արարքա կատարվի մանդրամասներով խորհուրդամ հետո որոշել էս արարքը համանadrական կարգի խախտումը թե՞ չէ ե հասենք հայաստանը դա հակառակն արվում։ Հրաշալի հարց տվեցիր։ Ռոբերտ Քոչաանի ամբողջ պաշտպանական ռազմավարությունն այնա որ թույլ չտրվի որպեսի քննություն սկսվի։ Նրա փաստաբաններից որևէ մեկը չի ասել այդ 850 վկաներից այս մեկին ծեծել եք, այն մեկին խապել եք, այն մեկին ճնշել եք։ Այս 2.5 տարվա ընթացքում Ռոբերտ Քոչանի ոչ մի աշ្បան չի ասել այդ 850 ծուցմունքները կեղծ են։ Նրանք չեն ասել, որ այս փորձակներությունները օրինակ ապածույցները վերացնելու փաստերը կեղծ են, հա ի վերջո պարկուճները եւ այլ եւ այլ լիք բաներ վերացվել են պետական մակարդակով։ Այսինքն ոչ մի բան կասկածի տակ չդրվի։ Եվ նրանք շտապում էին, որպեսզի ես որոշումը լինի ու ինչպես այսօր դատարանում տեսակ, գային ասեցին, «Ահա, հոտվածը չկա, ուրեմն հանեցիք վերջ։ Ռոբերտ Քոչանը ազատա ներողություն խնդրենք գնանք տուն»։ Տները։ Այսօր դա ասեցին։ Ներողություն խնդրեք։ «Կհաստենք դրան, Պարոն Սաֆարյան, ես չեմ զարմանա»։ Եթե հակառակ մի օրեն ասեմ, պետքա 10 զոհերի ծնողները գնան Քոչանի ներողություն խնդրեն, անկեղծ եմ ասում, ես չեմ զարմանա Հավատացնում եմ ձեզ, ինչ պետ, մենք 12 տարի առաջ ընդամենը ունեցել ենք 3 են զեկույց եւ դրանից բազա, որը հավաքել են երկու անդամներ իմ քույրը եւ Անդրանիկ Քոչանը գերազանցապես։ Հիմա մենք ունենք 85 հատոր։ Սիրելի Քրիստինա, այդ 85 հատորները անհայտացնել հնարավոր չի, հնարավոր չի այս խնդրի լուծումը եթե անկամ Ռոբերտ Քոչանը ուզում է ապաշխանվել ամենևին ճիշտ պիտի լինի որ թույլ չտալ ու իրա պաշտպանել դուրս դասի եթե հօդվա չկա ուրեմն հանցանքել չկա ինքը զա այդ 85 հատորում նկարագրված են հանցագործության անհերքելի ապացույցներ եւ դրվագներ էս ինչ ասումა օգանոսկին ասում են մեկը անում այն մեկը չգիտեմ ինչ ասում եւ այլ եւ այլ ընկառավարության ցենքում բանդաններ են հավաքվել եւ այլ այսինքն <coughs> ո՞նց հանցանքը չկա ո՞մ հանցանքը չկա բա ու գիտեք ինչ նա տարօրինակ ամենամեծ զավեշտը նա այո որ այդ ձեր ասած հայ հասարակությունը կլինի աշխարհափյուր մեր հայությունը թե հայաստանյան հասարակությունը չեն հասկանում էս իրավաբաններն էս ինչի շուրջ են վիճում եւ որ բոլորը գիտեն ինչա տեղի ունեցել հասկանում եք абսուրդը հասել հա, է նրան կոպիտ ասեմ, կոպիտ ասեմ։ Հա, ցարական դատանի ողջման մեջ այդ որոշակյատությունը դուք ամենասզում ասցիք, ինչ չեք հասկանում, ինչ ինչ որոշակյատություն եւ համաճապության մասին է խոսքը։ Մենք էլ չենք հասկանում։ Ուրեմն ինչ, ինչ ինչնա վերաբերվում։ Асմա Ռոբերտ Քոչյանը, որ այդ գործողությունները նախաձեռնելա, հո ինքը չի պատկերացրել, որ իր գործողությունների արդյունքում Տերյունեցած էս-ես-ես-ես հետևանքները կտեղավորվեն այս մեгаդրանքի շրջանակներում 2009 թվականին կձևակերպվի։ Որ իմանալ, որ իմանալ կփոխեր այդ օրենքը ժամանակին, որ այսօր դրան չհասնեն։ Սա абսուրդ է, ես չեմ ուզում վիրավորած լինեմ, բայց այսօր քրոջս հետել են խոսում, ասում եմ գրեթե ուզում են ի՞նչ բարձացնել, ասենք մեգսունակ է, մեգսունակ չէ, դիտակցել է իրար արդարքների հետևանքները, չի դիտակցել, ասենք իրավական հարցության վրա այսինչ վեճ են լուծում այսինքն իինչ համանդրության մեջ գրված է եղել որ բանակը չի կարող օգտագործվել ներքաղաքական процеսներում իման իինչ է կուզում ասեք Ռոբերտ Քոչանը կարդացել է հոդվածը տարբերակ 1 չի հասկացել չի կարդացել հոդվածը չի իմացել եւ եմ արել է տարբերակ 2 ո՞նք է կուզում ասեք այսինքն ը ինքը չի պատկերացել որ հարոսափարյանը սա ընդ ընդ ընդամենը ինթուվաց ընթացակարգ է ամերիկայում էլ է տես դեպքեր կան շատ ժամանակ տեսնել պաշտպանություն չեն կարողանել մարդուն ներգրাসնումպես գիժ անմեղսունակ ասեմ դե գիժ է ի՞նչ անենք հիմա հիմա նույն տարբերակով էս քարմինոպես միօպեկտրի մինչ քանի որ ինքը որոշն ընտրությունների մասնակցի կրի այսպես ասած հլե է տարբերակը չի առաջ քաշվում բայց ես չեմ զարմանա որ նայև է տարբերակ առաջ քաշվի լսում եմ Ձե շանը նայեք Ինչն նշանակում նախագահը չէր կարող դիտակցել այդ հոդվածները այնքան որոշակի են եղել, այդ հոդվածը այնքան ուշանթունվել, որ ինքը չէր կարա իմանալ եւ այլ եւ այլ, այլ հետեւանքների մասին գներեք ինչ հետեվանքների մասին ախոսքը գնում։ Նախ դա հարաբես որոշակայական սկզբունքը, իդեպ ասեմ, ձեզ դա էլա եկել բանից, այ այդ հորդատական գ articles-ից, որ ներկայացված է, այն ցանկական դատանի ճշտման մեջ մի երկու բան չեն կարողացել բոլոր դեպքերում գเรել એમ, որ այդ որոշակայական սկզբունքը այո վերաբերում མ་նրան, որ խաղի կանոնները, այսինքն ընդունված նոր կամ падժող նորմերը, հա, օրինակ Կա, կարքը կտապալելու կամ չգիտեմ դերբանահատություն անելու կամ չգիտեմ մարտ սպանելու եւ այնքան պետք է հստակեն որ մարտիկ իմանան որ օրինակ այս արարքը կատարեն, ուրа համար պետք է պատժվեն։ Որոշակության սկզբունքը սա է։ Բայց ուշադրություն դարձրեք։ Սա ումա վերաբերվում։ Սա վերաբերվում է հանրությանը։ Հիմա մենք խոսում ենք նահագահի կարքավիճակում մեկի կատարած գործողությունից, ասում ենք ինքը որպես քաղաքացի չի իմանացել իր գործողությունների հետևանքները։ Դներեք դրա համար ես այ Եվրասիա Facebook-յան պատինկա կա, կա գրառում ես գրառման մեջ գրել էի այս դատարանի որոշումը կարելի է անվանել սելը սելի ճռալու փոխարեն սելվորնա ճռում այսինքն փոխանակ ապացուցեմ որ ընկերներ Հանրապետության նախագահը որը հանդիսացել է ռազմական կարչի ղերաշխավորը որը հանդիսացել է Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների իրավունքների անվտանգության ղերաշխավորը փոխանակ քաղաքացիներ տեսանտունից նա են այդ մարդու գործողությունները իրանք համար կանխատեսելի եղել են թե չեն եղել հետևանքների առումով։ Իրանք ասում են Ռոբերտ Քոչանը որպես քաղաքացի նույնպես աշտվածա բաներից որոշակյութան եւ համաչափության էքսկուզբունքներին բավարարելուց եւ ինքը չեր կարող իմանալ իր գործողությունների հետևանքները։ Սա զավեշտ է, սա զավեշտ է։ Եվ անկեղծ ասած ես շատ տխրել եմ։ Ես ես դեռ գիտեք այսպես միպես հայտարարություն անեմ էլի իմ երազանքների մեջ ժամենային մտնում տեսնել որևէ մեկին մեգադրիալի աթորին նստած, այդ թվում եւ Ռոբերտ Քոչանին։ Իմ համար խնդիրա, որ Հայաստանի Հանրապետության պատմության մեջ այսպես մեծ խաչքահաշվի ռազմական հեղաշրջումներ, ռազմական կարքի տապալում, այս կարքի բաների վրա, որտեși նախադեպերը կրկնվում են, որտեși վաղը իմ երեխան, դեր երեխան, մյուս երեխան դուրս չգա, պատժ կամ բ ու մեկ էլ աստված չանի, զոհվի ու whatever ինչ որ մի նախագահ որոշելա փողություն կրակի եւ մարտի 1-ին դպեցա, որ բանակը չեն հանի սեփական ժողովրդի դեմ։ Հասկանում եք, այս արդարադատության իրականացում իրական ինձ համար իմ ին պետականության հերանկարի համարակ արելու։ Բացի դրանից միջազգային հարթակներում չէ որ մենզու շատեր հետևում են ինչա կատարվում, ինչպիսի վարկանիշ ենք մենք ձեր берում որպես որպես պետություն, որտեղ տապալված է համանացրությունը, որտեղ զինված հերաշրջումա կատարում բանակի կողմից, երբ որ կրակում են սնայպերներով ու բանդաներով ժողովրդին, ես իգիեմ ասենք այս վարկանիշներն են էլի, որ ներդրումներ չեմ բերում, ախր սրա ոչ տեսանելի հետևանքներն էլ կան, տնտեսական չներդրումների ծ라գրեր, այսինքն չլինելու աշխատատեղի չստեղծվելու, սրանք ես ᱛᱚᱵանքներին կանում եմ։ Ես երեքսինա դուք խոսում եք այսօրյական եւ վաղվա միջնաժամկետ կարեւոր բաների մասին։ Ես ասում եմ տասնամյակների կտրվածքով, որովհետեւ ես անձնագիտություն լավ եմ ուսումնասիրել եւ լավ գիտեմ, թե լատինական Ամերիկայում այս դրազմական հեղաշրջումները այդ այդ ամեն ինչը ինչպես ասեն, ցիկլով կրկնվում ու պետությունը չի կարողանում հայ այդ արատավոր շղթայից դուրս գալ։ Այս կարգի միջադեպերը պիտի MPC դատապարտում ստանան քաղաքական ու իրավական գնահատական, որից մեկը հերդատանի որոշումն է, դա դատումն է, որ ապագայում որևէ նախագահի մտկով ճանցնի, ես եմ մենք ոչ հոկտեմբերի 27-ին դատապարտվել ու դրա կրկնելիության ռիսկ ունենք։ Ոչ մարտի 1-ին կենք թույլ թույլ ոչ էլ թույլ են տալի մարդի մեկ դատապարտել որպեսի ժողովրդի վրա չկրակեն ոչ ռազմական perevarot են դատապարտել եւ մենք ունեցանք բան տեսեք ոնց է ինքը պատմությունը կը կրկնվում լավ մենք, մենք մեր սերունդների համար պետության Ինս, Ինս, է ինստիտուտը գոնե ապահովագրելու ենք այս կարգի աղետների կրտսությունից։ Ինչ համար ça-ը կարևոր եղել եղ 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 եւ մնում եւ այժմ գիտեք, ի՞նչն է բանը։ Դե հիշու՞մ եք ինչ ասաց Ռոբերտ Քոչանը վերջին իր հարցազրույցներում Ռուսական լետվանյոցների թվ։ «Մի վախեցեք ռազմական հեղաշրջումից»։ «Մի վախ, այքան ի՞նչա որ։ Մի վախեցեք, ասում եմ։ Պետք չէ վախենալ ռազմական հեղաշրջումից»։ Այսինքն ժողովրդի դեմ բանակը հանելը, այսպես մի կում ջուր խմելու նման բանա ինչա եղել voirs շատ սովորական մենք այդպիսի պետություն ոչ միայն անթույլատրելի է որ ու նրանք որ եթե այդպես մեզ լուրջ չվերաբերվի որևէ նորմալ պետություն, սիրելի քրիստինա, Քրի որևէ նորմալ հասարակություն, այո, իրավացի է, ոչ մեր հետ հույս կկապի, ոչ մեզ իր ընկերը կհամարի, ոչ ես երկրում ներդրում կկատարի, ոչ ինքը կդա այս երկրում իշխոն մի բանկ ստեղծի, որ եթե դա, դա պաշտպանա։ Ոչ էլ, անկեղծ ասած, մենք կարողանանք այդպիսի պետությանը, պետությունը ապահով համար մեր ժառանգների մեր սերունդների համար դրա համար այս խնդիրների լուծումը վեինաշանի կարևոր է եւ լուծումների մասին խոսենք սյոպա սա պարոսաֆարյան ջան սյոպա ջան ինչպես ասենք թեկուզ ձեր քույրը որ շատ ներգրաված է այս ամեն պատմության մեջ շատ հոյակապ իրավաբանա ես իրոն շատ-շատ հարգում եմ իրա կարծիքը հատուկ հատուկ եմ ես ընդգծած քարթում ուսունասիրում վերլուծում որտեղ ինքը ինքս համար են իրավաբաններից մեկն է եթե չի ասեմ եզակինա որի կարծիքը շատ ճիշտ է, շատ կոռեկտ է, միշտ ճապերի մեջ է եւ շատ իրավական է։ Հիմա դուք որ քննարկել եք, ասենք ի՞նչ կարող լինի, ասենք սրան հետեւանքները եւ լուծումները։ Այսօր կարծեք, թե դրան ուշանները տեսాం, որքան էլ Ռոբերտ Քոչարանի պաշտպանները շտապում էին, որ պեսի գործը կասեցվի, որովհետեւ եթե արկամիակ հոդվածը հանվեց, վերջիսկապես գործը փլուզվում է ուրիշ այլ ընտրանք հոդված որը կը որակա ինչքան էլ գործը հագեցած 850 վկայություններով, ապացույցներով եւ այլն եւ այլն, եթե միակ հոդվածը համվեց, ուրեմն այդ գործը չկա, քրեական գործը չկա։ Արարքը կա, արարքը հիմքում դրած է, դրվագները նկարագրված են։ Հիմա մենք իհարկե սեդան այս քանի օրը ճիշտ նաձ դատախազության հետ մի քիչ այսպես փոխհարձակություն ունեցանք, ես որոշել եմ համբերատարորեն լռեմ։ Եսլ քարթացի դա։ Բայց ոնց եմ ասար որ ես պատ, չի, ես չա chat ban ունեմ ասելու Իրանց, բայց հիմա կնա ընտրեմ չասեմ, որտեվ գնդակ իրենց դաշտումա, թող իրենք խաղան, իրենք են այս ամբողջ պատասխանատվությունը վերցրել, մեղադրանքի պաշտպանության, պաշտպանությունը իրանք են իրականացնում, խնդրեմ։ Բայց իրանք այսպես է դայն անուակի մեգադրեցին, բա եթե այդքանն ասում էի քիչ է քիչ էիք բան անում, միջնորդություններ ներկայացնում Այերևի միակ բանը այդոր ասում է միջնորդություն չի ներկայացնում, ᱥեդա ճիշտ է ինն ասում, բայց ասեմ Ձեզ, քանի որ դեմ բնականաբար քույրը սա, ուրեմն մեկ տարուց ավել է գիտեմ որ քույրըս գրում է այդ միջնորդությունը։ Ու մի մի քանի անգամ ասեցի, «ի բախիջես ներկայացնում ᱥեդա»։ Ասեց, «Եղբայր, ասեց, եթե ես ներկայացնեմ, դու պատկերացնում ես ասենք մի այնպիսի խճճվի գործը, ես գիտեմ որ դա տախազությունը կանխավ իմ ես ասածին հակադարձել է, որ չէ, ճիշտ հոդվածը սա է» մայտես ներկасնեմ այդ նույն մեгаդրանքին դեմա դուրս գալու Ռոբերտ Կոչանի պաշտպանական թիմը այդ նույն մեгаդրանքին միջնորդությանը որ հոդված ավելացնեմ դեմա դուրս գալու դատախազությանը ու ստացվելու է մի հատ աջապ սանդալ դատանի դահլիճում որ բոլորը բոլորի դեմ են այսինքն պետական մեгаդրողը որը թվում է թե պիտի նաև պաշبانی այն դուժած քաղաքացու շահը ստացվում է այդ դուժած քաղաքացու շահը ներկасնող փաստաբանը դեմա մեգադրողին մեգադրողը դեմա նրան այդ բոլորին դեմա ասես կպարակտման գբերես թիմակիցների կամ մի դաշտում գտնվողների միջև մի քանի բանկա չեմ ուզում այստեղ քաղաքարտեր բացեմ թե դա նայե ինչ կլիներ ասես սա ա եղել պատճառը բայց այն որ իրենց հետ ամենատարբ անգամ դատարանում դատարանում որքան էլ դա ֆորմալ միջնորդություն չի ներկայացվել Ես ակի կարող եմ վստահաբար ասել, բացեք Sedasafani-ի ելույթների դատարան ու դուք կտեսնեք այնտեղ ակնարկը եւ ոչ միայն ակնարկ, այլ հայտարարությունը, որ այս արարքները պիտի այս հոդվածների տակ գնան, ոչ միայն այս հոդվացի։ Միայն թե դա դատախազությունը դարած լիներ, այսով մենք ունենայինք 2-3 հոդված մեгаդրանքի եւ մի հոդվացի հանումը Ռոբերտ Քոչյանին որովևէ բան չեր տա։ Հիմա իրանք գիտեն մի հոդվածա դրա համար այդպես կենաց մահու կռիվ են տալի ամեն ինչ դնում են զովասեգանին որ այդ մի հոդվածը վերանա որ արա կապալտապալ ստիպեն դատարանին այդ մի հոդվացի բանը կասեցացվածությունը հիմք ընդունել վերջ կոր չկա հիմա այսօր դատախազությունը ներկայացրել է մի շնորհ դիւմեր ուղարկել որ ես չեմ ներկայանա դատարան եւ քանի որ սանակական դատարանը ընդունել է մի որոշում, որը արանջվում է մեгаդրանքի եւ այսպես հոդվացի հակասամնդրականության ենթադրյալ բանին։ Մենք ծավալուն միջնորդություն ենք պատրաստում, խնդրում ենք հետաձգեք մինչեւ ապրիլի 6-ը, սա դատախազության ուզա ժամկետներ և ըստ եության դերից ունեցած այն ինչի ինչին պատրաստ եկել էին Ռոբերտ Քոչարանի պաշտոնական թիմը այսինքն նրանք եկել էին որպես Մենք ստիպված դիմում ենք այդտեսի միջոցներ որպեսզի դուք դուք արեք իրանք ինչն է ասում 26-ին դեզ էլեկտրոնային փոստով նամակ են գուարգել որ քանի որ քան դատան հարաբերակելա որոշումը իստանական դատանի որոշումը չի կարա 26-ին հարաբերակված լինի ուշադրություն դարձեք ծանրական դատանի մասին օրենքը ասում է ծանրական դատանի վճիրա որոշումը համարվում է հարաբերակված եթե այն տեղադրվել է իր կայքում իսկ կայքում տեղադրվել է 3 այսինքն ամսի 29-ին բայց այնքան շտապել են ասեն են առաջին մեր միջնորդությունը մուտք լինի այնքան շտապել են ամսի 26-ին էլեկտրոնային փոստով նամակ են ուղարկել Ես որ կանգնեցին, ես չեմ կարծում, էլի հավանաբար դեպի իրանք այդ ցածրակար գիրավանները չեմ որ չի մնան, որ ցանական դատանի որոշումը չի կարա փետրվարի մա, 26-ին հրաπαրակված լինի, եթե ընդամենը միտողնակ արդածել ցանական դատանի նախագահը, այդպես ապա հաթապալ որոշեցին այն առաջինը ես, առաջինը ես թոմե միջնորդությունը քննարկի, որ միջնորդությունը քննարկի, բավարարի ու ուրեմն վեր դատախազը ինչ էլ ասի, արդեն ուշացած է են այն այսօր դատարանը ողջված պատշաճ կարգով ստացել է նաև մեгаդրող կողմի դիմումը եւ ասած քանին որ մեгаդրող կողմը այսպես է արել ես որոշում եմ ընդունում բանանելու հետաձգելու դատական նիստը միջև իրանք բանան են. Էթե եկա իհարկե եկավ, իհարկե ռոբերտ կոչանի այդ եւ ընդհանրապես միューズամբասանավների պաշտպաններից երկուսը պատրաստվում են բաժակային հանապետությունից. մեկը ասաց ես հապսի 3-ին եմ գնում, այն մեկը, չգիտեմ, ավելի վա, ӯշ ասաց դատավոնը ներբրեց շանակից ամսի 2-ը։ Հիմա էլ չգիտեմ ճշտը դատախազությունը կտեղավորվի է ժամկետում, թե մեկ այլ դիում կգրի երկարացնի։ Նա դու են անում որ չհասցնեն դատախազակոմը կամ թերี่ անեն թերี่։ Բայց ցանկերում համայն դպրոց ակնհայտորեն դատարանը այսօր բավարարել է անուղակի եւ ուղակի երկու բավարարել է արարքի վերаվորակման դատախազության մտադրությունը։ Այդ ինքն է գիտի որ դատախազությունը վորակ վերավորակման է տանելու քրական։ Դες ինքն դեր հույս կա որ դա էսպայի դրությամբ դատական այսպես ասած հայցը չի Հավեք քոչանի վրա իշքնա չի արդարացվել, որը չի փակվել։ Այլ ատարակը դեր հույս կա որ սա վերավորակավորվելու է ուրիշ, ուրեմն ենթատեքստով եւ գնարուի քննվելու է դատը, որչափս մենք ականատես ենք լինելու այլ թաստերի արձանագրմանը հիステム հաստանում այո եթե այս ամեն ինչը տեղի չունենալ մենք այսօր կունննայինք արդեն սկսված դատակնություն եւ այսօր հասարակությունը լսած կլիներ դատախազության կոգմից մեгаդրական եւ զրակայության ընթեր բանը տեքստը հա ինչի՞ մեջ է մեղադրվում օվացուցումք տվել ինչ ցուցումներ են ձերբերվել երբ օվ ինչպես ինչ արեց եւ այլն ամբողջ 85 հատ օրը այսօր արդեն մենք կսկսեինք լսել արաժым դատա մեгаդրանքի մասը ինչի հիմն առայա իրան մեгаդրաննեկտակայում արդեն նաև հաջորդ նիստերում արդեն կսկսվեին այդ 850 վկաների դատակոչը բայց տեսեք կանխեցին այսօր գոնե ցանկան դատան ցանկան դատանը չ, չ, չի կարող իրականում ես դրա մասը ասեցի այդ 850-ը ահատողը անհայտացնել հնարավոր չի ան, անհայտացնել հնարավոր չի եւ այս իշխանությունը չլինի հաջորդը լինի մյուսը լինի մյուսը լինի այս խնդիրները պիտի լուծում ստանան Եվ ական հայտորեն տեսնելով որ ուրիշ բան չեն կարողանա հանրական դատահանը ընդհանապես միայն նպաստել որ այդ մեгаդրական ադ եզրակացությունը ելի մի քիչ ուշ կարթածվի հարգելի Քրիստինե այսինքն իրականության մեջ շատ բան չի տալիս մի փոքր ժամանակ է տալիս պաշտոնական կողմին բայց խոշոր առումով իրancs ֆխտիրը չի լուծում եւ չի էլ կարող լուծել որովհետեւ հիմա եթե արարքը վերա որակվեց այո լավ ենթադրենք մի ամիս հետո 10 օր հետո կամ 20 օր հետո, բայց դատակնությունը սկսվելու եվ եվ բուն, է եւ ընթերցվելու է մեгаդրական yezrakatությունը։ Մեгаդրանքը բուն, ինչո՞ւམ་ մեղադրվում Ռոբերտ Քոչան, Յուրի Խաչատրովս, Սեյրան Օհանյանը, Արմեն Եղևորյանը եւ Եվայլի, եվ Եվայլին։ Այսինքն, այս առումով ընդամենը մի փոքր ժամանակ է անցելու, բայց ոչ ավելին։ Այն դեպքում եւ որ մենք դա դայդալ կարար չլիներ եւ այսօր ընդամենը սկսվեց մեր բուն տվյալտանման process-ը, այնպես որ խոշոր նվաճում Ռոբերտ Քոչանի պաշտպանական կողմը ունի, այսօր ուղակի փորձում էին data data-wor-ին իդեպ սպառնալ դուք գիտեք ինչ եք անում դուք հիմա հանդագործություն եք անում դուք պատժվելու եք դուք տեստում եք դուք միայնակ եք մնացել բոլորը թռրել են տվյալի հաշվությունը թռրել է պաշտպանները թռրել են մենք ձեզ պատասխան չան են ենթարկելու այսպես բաց հայց սպառնալիքների է իր անցել ես մի քիչ զարմացած իշտն ասած որ դատավորը ոնց է թույլ տալիս այդ տոնով խոսեն պաշտպանները անկեղծ ասած Ես ինքս էլ հենց այս շրջանում ունեմ իմ դեմ ներգրավված եւ իմ կողմից այրոց դեմ ներգրավված բաներ, դուք պիտի տեսնեք դատավորների խստությանը։ Իմ փաստաբանը համարձակվի մի փոքր դուրս գա շրջանից, դատավորը դուք չեք վարում նիստերը, իսկ հեսօր ասես դատական դա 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 նիստերի դալիճ ու համադա համադա չասեմ, տերը տիրակալը ամեն ինչը լինեին պաշտպանները սպառնում էին, հողորտում էին դատավորի վրա, պատասխանեք տալու Քանի որ բոլորը թռել են այստեղի դուք մենակ եք մնացել մենք ձեզ պատժել մոտորապես այս տեքստն է ընկած մենք ձեզ պատժելու ենք բոլորը պատժելու ենք դուք ներողություն եք խնդրելու Իմիջալայ ձերին այդ նույն, նույն սպառնալիքները բոլորիս է գալիս ամեն տեսակ քարտակներից և, եւ իրանց ուրեմն մեկնաբանությունների մեջ այսպես ասած թակնված եւ նաեւ բացահայտ իրանց պեյկերի կողմից ձեզ չեմ սպառնում որ դեզ հեսա տեսեք ինչ են անելու ինձ ինոն ասում են ինձ FBI-ի գործ ընտվելին վրա հեսա ինձ բռնելու են ինձ ասում են Հայաստան կամ տեսեք տեսնեն ինձ ինչ են անելու նույնիսկ նկարագրում են ինչ են ասելու ես այդ դաժե այդ ասենք պրոցեսըլ արդեն հես հայտնի էլի մարդիկ ինչ-որպեսի այսպես ասած ո՞նց ասած ամեն դա փչացած զուղրեր փչացած մտածելակերպ ու հոգեբանություն ունեն այնպես որ այդ ես չեմ զարմանա որ ասենք իրավաբանները իրաց նույնիստ դատական դալիճում այլ պիսի թաքնված բայց բացահայտ սպառնալիքներ հնչեցնեն ուրեմն հասկանացական Իմիջ այլոց ես նաև կարծացի ձեր մեջբերումը Գորքղլոյանի հոր նկատմամբ, երբ որ իդեպ Գորքղլոյանի հայրը չի, տեքստը ես չի գրել, ես ուղղակի տեսանյութին եի արձագանքել, այլ դուժողի ներկայացուի, բայց կապ չունի Գորքղլոյանի հայրն է, թե որևէ այլ սպամական։ Այո, ես էլ կարծեցի Գորքղլոյանի։ Ուրեմն, ուրեմն երբ որ Նրանդուրսեն հավիժում դալիչից է, ես էլ էսերը գրել։ Այո, իվնանաս, ասեմ Թուրք Քոչայանին, ո՞նց է ողքեւորված պատվատատերը հարցակվում, սակսա դրեք էս արիք սաղ փակիկ սաղին, ձրփակիկ սաղին փրկացվածալ դի, որը տեսեք բանա Թուրք են ասել։ Իսկ որ իր այդ նույն իրանց շեֆի վճարած գումարներով այսօր ամենտեսակ հարթակներից էս քեր ժողովրդին էլ զոմբի ասացին, էլ բոմջա ասացին, էլ ժեխ ասացին, էլ Թուրք ասացին։ Հենց մեկ է դաշնակներին չէ, սավաթելյաններ, Թուրքերը ասում ա բռնեցին իմ ազգականներին, էթ այս չնի չի তো ոչ մեկ իրակ այդքանը չեմ նկատում գոնե դքածը դու սսկվեն բայց մենք տեսնում ենք որ մենք ունենք բարույազուն այսպես ասած մարտիկ որոնք ամեն գնով պրոստա պաշտպանում են իրենց պաշտպանյալին ամեն գնով նույնիսկ մարդկային բարույականცა սահմանները հաշվի չառնելով ռանալիքների մասով մի բան ասեմ ուրեմն հանուն արդարության երևի իրենք էլ հասկացան որ ինձ եւ իմ քրոջը այդպես ռանալ կամ ինձ վրա հարցակվել կամ ինձ իմ մե, իմ մե, նկատմամբ ֆիզիկական բռնության փորձեր անել ինչպես ասենք իմ նկատմամբ եղավ իմ շքամուտքի մոտ բայց կկարողացան միայն հերախոսս գողանալ կամ քրոջը աղջկա ընտանիքի նկատմամբ անհասկանալի ծեցը իդեբ բոլոր գործերը փակվել են նստած մարդ չկա ասեմ ձեզ Oh my god, god. եթե չեմ անհավատալի է, մի ամբողջ ընտանիք ծեծում է, երեխաները, մեծահասակ մարդիկ ու գործը փակmade, ու սա հեղափոխությունից հետո։ Ուս այդ արդեն դատությունը դատախազությունը հələ մի հատ էլ ձեզ անդրադառնում։ Մեկը նույնպես անդրադառնա։ Բայց ի՞նչ եմ ասում։ Ես, ես ինքնին Բա դատ Բա, խոսելու բան ունեմ։ ա, Ես դատարանի որոշումեմ ստաց ներողություն քննչական կոմիտեի քննի որոշումեմ ստացել, որ գիտեք, տեսանյութեր ունենալով եւ ձեր ցուցմունքերի մեջ կոնկրետ մեղադրանքներ եւ անձանց ար arrest ար arrest հարցազրույցներում բնդումներ ունենալով, միևնույնն է գործը ժամանակավորապես կասեցնել չեն կարողանում բացահայտել։ Ասա Իմիջալուս կասեք այդ քնիշների անունները։ Ես կարծում եմ պիտի հրապարակվի նրանց անունները, հասարակական բարձավանդի, որเปզի արժանանան։ Ո՞րն է թուրքի, սեդայի աղջկա горцоվ, որտեղ ամբողջ ընտանիքին ծեցի են ընտրել ապրիլի 24-ին, անցած ապրիլի 24-ին։ <a>Հա թուրքից են չէ՞ խոսում։ Ինչից են խոսում։ Ո՞վ է թուրքը։ Ո՞վ ապրիլի 24-ին հայցեցում։ Կներեք։ Այո։ Ա հավելյարի անա գրե բժշկական կլինիկատում այդ անհասկանալի բռնությունները իրականացրին երեք հոգու անուն մենք ենք իրան տվել իրանք չեն բռնել երեք հոգու անունն ենք տվել երեք հոգուց որը մեկը նստած չի sirali christine եւ sirali hayutun կնոջը ց ատամնաբուժանից գողություն կատարեցին կրկին տեսագրված է գողի դեմքը հստակ երևում է հստակ երևում է նամակ ենք ստանում որ գիտեք չեն կարողանում բացահայտել ասենք այս կարճի բաներ են հիմա մինչ բոլոր դեպքերում իրանք հասկացան մի բան որ անհնար է մեզ մեզ ө, հնարավոր չի ոչ այս կարգի բաներով ոչ տվյալ հաշվում ու դատան քնիչների մեջ մարտիկ ունենալու Ես ուղի ուզում եմ հասկանամ այդ գեղխեղտը ինչինա վերաբերվում հետ է իրավական համակարգում այսինքն բարդակա Եթե ովքեր են դել խեղտերը։ Դե տեսածուված տեսանյութերում նույնիսկ չեն հայտնա, այսինքն պրիմիտիվ բաները չեն կարող բացական մարտի 1-ի գործով։ Գիտեք, այս փարսապան ես չքան զզավի շատ եմ լսում, այնքան ավիշտ ներվանանում։ Այս այս գիտեք, ի՞նչ էս իշխանության ամ կարողության վրա ամ կարողության։ Նյութը մարդ այդքան պոտենցիալ ունենա հերապոխությունից հետո։ Այսային կառուցներում ունենա այդ ժողովրդի այդ աջակցությունը ու չկարողանա այս տեսակ բարդակը վերացնել։ Ես ես չհասկանում, այս իշխանությունը կարա՞ պաترلազմ տաներ։ Կարայինք մեկ այլ արցունքներ ունենայինք։ Ես ուղղակի հիասթափվում ամեն օր ավելի շատ։ Գնահայեք, նայեք, պաترلազմի թեման մի քիչ այլ թեմա է, այլ փոսալքյան թեմա է, բայց այդ իրավական համակարգի հետ կապված ցավալիորեն այն նախագահացումները որը տվեցինք լուրջ չընդունվեցին։ լուր Ես անձամբ պարոն Վարչապետին իմ առաջին հանդիպումներից մեկում 2019 թվականին խնդրել եմ, ասել եմ իրավական ռեֆորմների ու դրանց դիզայնին ուշադրություն դարձրեք։ Ովքեր են ձեզ խոր ու տալիս, ինչ անելին չանել։ Խնդրում եմ։ Աղաչում եմ։ Եթե դուք ձեզ լսեն, ուրախացում կդարձնեմ Պարոս Սաֆարա, բայց կարծում եմ իրանք այնքան մեծ ամիտ են։ Ես այ համ կարծիկնա որ արդեն ձևավորվելա վերջին ժամանակները հատկապես, այս ամենը հաշվի առնելով։ Այնքան մեծ ամիտ են, որ դժվար թե ձեզ նման մարդ կանց լսեն։ Ես օրինակ գիտեմ, ես ինքս գիտեմ, որ ձեզ առաջարկներ եղել են Պաշտոնների նախին իշխանության ժամանակ, Սերսարքսյան ժամանակ։ Դուք մերժել եք, ո՞տև սկզբունքային Բայց անվճար օգտվում եք եւ ես ես զարմանում եմ ինչի ձեր նման մարդը չին գրկվել, որովհետեւ որովհետեւ համակարգում լավ, որովհետեւ մի ինչ որ նվիրված մարտկանց եւ դրանցից մեկը եւ երկուսը դուք եք եւ ձեր քույրն ա։ Եվ եթե այս իշխանությունը ձեզ չկանչի, իր իշխանավարտը էլ չտվի, ես կասկածի տակ եմ դնում նրանց բոլոր խորհրդատուներին, խոր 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 նրանց բոլոր կածած որոշումները, որը համարել մենք ունենք իրավական համար, որ այն ինչ որ ունեն, ու զարմանալու բան չկա ստե։ Եթե որ դու ունես սխալ կադրեր, Եס, եր, ես, ես, ես յետերում մեկ այլ բան բացահայտեմ։ Երկրորդ խորորդը, որ առաջին հանդիպման իսկ ընթացքում թվել եմ, ասել եմ, «Ուշադրություն դարձրեք ձեր կադրային նշանակ եւ ձեր կադրերի կադրային նշանակումներին, ձեր մոտ պահեք մարդ, ով ձեր դեմ կդնի այդ մարդկանց ամբողջ паթետը, ովեն ինչ խնդիրներ են ունեցել, ինչ կապեր ունեն, ինչ մասնահիտական կարողություններ ունեն, արդյոք նրանց հոգեբանական վիճակը թույլ է տալիս դիմանալ իշխանության գայթակղությանը, շատ կոնկրետ բաներ եմ ասել, եւ գիտեք, երբ անցած տարի վետինգի հարցը բերվեց օրակարգ, ես շատ ուրախացա։ Ես Եվ շատ նխելինք, երբ որ այն արագ արագության մեջ, այսպես ասած, սվիստ Հավեց օրականից։ Ի՞նչ է։ Ուրեմն, հիշեցնեմ դատաների շրջապակման օրը, ես ես որքան եմ ծափա ես ես հեղապողի ես հեղապողության պահին այդքան շատ չեմ ծափա արել որքան այդ երեք խնդիրներին. անցումային արտադրություն, ապրիլյան պատերազմի հետ կապնություն, որը ինձ համար կարևոր է եղել ոչ թե նրա մարտի ո՞վ է հաղթել։ Այլ իմ բանակի ինչ խնդրումներ ունի, որովհետև ես գիտեմ, որ ես պատերազմի սպառնալիքի տակ եմ եւ ինձ պետք է դիմանալ իմ բանակի ծերությունները, իմ բանակի ինչպես է պատերազմ վերլուծել։ Այո, եթե դրանց պատասխանները մենք ստույգ ունենայինք, սիրելի քրիստինե, եւ լավ ձեկույց ունենայինք մենք, մենք արդեն կիմանայինք մեր պատերազմի ամ պատրաստության ինչ խնդիրներ կան, ինչ սպառազինություններ պետք է ձեռք բերվեն եւ ինչ մեխանիզմներ են օգտագործվել դավաճանության համար։ Այո, եւ այ այ էդ կարգի բաներ է ես ուզում իմանալ ոչ թե էլիտ ու ինչ որ մեկին պատժեն, չէ։ Ինձ ես գիտեի որ պատերազմի սպառնալիքի տակ գտնվող երկիրը պատերազմի վախտի ոչ լինելուա եւ ուզում է ունենալ դրան պատրաստ երկիր բանակ ու հասարակություն։ ե, ե, Ես ուզում եի անցում անցումային արտարադատության այդ խնդիրը լուծվեր, որ այդ անցումային արտարադատությունը հենց կա կրած ոչ թե ինչ որ ծեվերին պատժելու եւ սպիտակներով վրատալու մասին, այլ հանցանքը խոստովանելու եւ սեվ հսպիտակ նախкину ներկա այսպես ասած համերաշխ ապրելու մասին այսինքն այս մասին արդարացությունը դա բևեռացվածություն չի դա ուղղակի միայն պատիժ չի դա նաև այո արարքը կատարած մարդուն թույլա տալիս ապրել այդ հասարակության մեջ եւ վերջապես դա վեթինգը ես ենքան էի ուրախացել ասի վերջապես Տեր Օստվատ ջան միթե ես այսօրը տեսա որ հեղապողությունից հետո կարող իմ երկիրը ունենալ անկախ դատարան որտեղ այլևս ոչ թե փողոցներում իրար դավաճան ասեն դավաճանը դու ես դու ես դավաճանը եւ այլևան այլ, այլ լինի դատարան լինի արդարադատություն պատերազմի հանդագործություն կլինի թե անհատական մարդու ողոգ կլինի թե ի՞նչ այդ բոլորը դատական համակարգը լուծի ոչ թե բրոնցկներով ոչ թե չգիտեմ ԽՏԲ-յով կաշառքով ու չգիտեմ ի՞նչ ոչ թե ուժեղը ոչ թե փողատերը այլ նաև բոլորը եւ այսպես ասած քանի որ անկերտ ասած կասկածի տակ չի դնում իշխանության քաղական կամք։ Հիմա էլ չեմ դնում հանուն արդարության։ Ես գիտեմ Նիկոլ Փաշինյանը կամային տղա է, կամային տեսակ է, նա իսկապես չկոտրվող համառ տեսակ է։ Մեն կող քաշվեցինք։ Ասացինք դե իրենք կանեն արդեն, եթե ելեն պաշտոնական օրակարգ տեստում ենք դրսից տարբեր տեղերից լավագույն մասնագետներ են գալիս անց, անցումային արդյունաբան, մենք տածում ենք որ պրոցես կա։ Մեկելայ քեզ Ձարմանք, ինչպես դուք հիշացրեցիք, հանկարծ նայում ենք վարչապետի եւ արդյունաբանության նախարարի զրույցը, այսպես տեսագրված, որտեղ հիմնավորում են որ մեր համայնությունը թույլ չի տալի։ Ներóսն արտացան նախարար չակ, արտացան լակոտի, ոչ թե ես դրա գալուց հետո կներեք, ես մի քիչ ավելի դուք ասենք հանրային խորհրդի նախագահի բաներ, բայց ես սովորական մարդ եմ։ Ես կանեմ մի քիչ ավելի ազատ արտահայտում այս հարցով։ Ես ես զայրույթը հասկանում եմ, ես այլ զայրացած եմ։ Բայց ըը ուրեմն ես նայում եմ, ասում եմ, լավ, ես ի՞նչ են ասում։ Բայց դեպքում ինչու եք ասում, որ հեղափոխություն աղել, հեղափոխությունը նաև չսիրում է հեղափոխական լուծումներ, չեմ ասում ջարդուփշուրանող։ Երա փոքական լույսում նշանակում արմատապես այսպես բեկում, չեղքում, ապահովող լույսումներ, չի նշանակում Տուրդեն փոց, արյունահեղություն, հեղափոխական լույսը դա միայն դա չի էլի, կացինը չի, տապորը չի մարդու դնուկը։ Դա նշանակում է արմատական, այսպես ֆունդամենտալ, հիմքից ծրվող լույսումներ, համակարգային լույսումներ։ Մեկ դե էլ զարմացա, ու գիտեք ինչն է խնդիրը։ Ամեն անգամ, քանի դեռ Հայաստանի Հանրապետության իշխանությունը եւ բարչապետը փորձեն հին խաղի կանոնների դաշտում փորձել հաղթել միշտ պարտվելու են եւ իդե ոչ մի այն երեք են պարտվելու էլ պարտվում են բոլորըս պարտվելու են Ժողովուրդն ա պարտվելու առաջին հերթին Գիրը պարտվելու ա Ժողովուրդը պարտվելու ա հեղափոխությունը եւ ո՞նց այնա ինչ ուզում են անել Դես էլ պատերազմ հետո ոսմեն ցույց տալ որ ավելի լավ չէր լինեին բրնապետ Ռոբերտ Քոչանի կամ գիտեմ ինչ բրնապետական երկիր, կոռումպացված երկիր, բայց հողեր չկարծունին։ Մարտիկ շատերը չեն պատկացտում որ այդպես չի լինում, այլ որ ասենք այդ կոռուպցիան եղել է բանակի հաշվին, այդ կոռուպցիան եղել է զինվորի հաշվին, ամենա մեծ փողերը պատտվել են բանակում, բնականաբար ամենաշատ կոռուպցիան եղել է անդեղ եւ այլ եւ այլն, թալանը գնացել է անդեղ։ Հիմա այ Հայաստանում Հայաստանում մենք պիտի հասկանայ ես ես դա գիտեի ինձ համար 2018 թվականը շանս էր փոխելու այս խաղիկանոմները փոխելու հայաստանի այսպես ան անխուսափելի թվացող պատերազմի հերանեկարը եւ այլ եւ այլ ցավոք չհասցրեցինք հիմա այտեղ շատ բաներում չեմ էլ ուզում մեղադրեմ հասկանում եք 2.5 տարում չես կարա 30 տարվա ճարածը անես ես չեմ կարա իմ հոգուն ուրանամ հոգուս առաջ մեխ կանեմ ասեմ գիտեք Համած 2.5 տարում կարելի է չի ինչ որ քայլեր անել պարոն Սաֆարյան ախր հետ են չենք տեսնում բայց երբս ուկես տարվա ընթացքում այո պիտի ես գոնե որպես հանային քորնահագ չի լսեմ որ Պաուլ Սաֆան ինչ ձեռնարկել են քիսատա մնացել այսինքն սա գնահատական է եւ սա ցավ է ասա վատ է բայց ոչ հետեւողական աշխատանքի արդյունք է Գիտեք ինչ լավ մտքեր ունենալը, լավ բան սկսելը բոլորը կարող են, բայց հետևողական աշխատանք տալը եւ այդ տանելը եւ այդ ծրագիրը միջեւ վերջացնելը բացարձակ մարտիկ են միան կարող։ Այտեղ է կամքը դրսեւորվում։ Որ ասենք կամային մարդ, կամային մարդ այտեղ է երևում։ Ոչ թե յերազողը, բոլուսը կարող են երազել, ի՞նչ ծրագիր կարող ենք ասենք, բոլուսը կարող են մշակել ու հաստոցներով այսպես տալ, բայց իրականացնել դա հետևողական ձևոկներ եք էլ դես ընդհանրում։ Միջեւեր տանելը ինձ բացարձակ մարտիկ կարող են ասել, Ես բան վարշապետին մի բան եմ ասել, այ կադրերի հետ կապված եմ ասում։ Ասել եմ, երբեմն-երբեմն երբ նայում եմ ձեր զայույթը, հասկանում եմ մարտկայինային, հասկանում եմ, որ դժգոհ եք, որ հազարաչունները չեն կատարվում, լավ չեն կատարվում եւ այլ եւ այլն։ Ես իմ հիմնարկում ունեմ 7 հոկի, այսպես full time աշխատող, հա, եւ associate fellow-ներ, ինչպես աշխարհի բոլոր թինքերում, 15-16 հոկի։ Եթե որ ես իմ աշխատակազմից ներվում եմ, ես կարող եմ ձե ճոխությունը թույլ տալ ժամը 6-ից բոլորին հանել տարածքից եւ բոլորի գործը ինքս անել, ո՞տեւ դա 7 հոկու գործ է կամ 4 հոկու գործ է, բայց դուք չեք կարող տասնյակ հազարավոր մարդած գործ միայնակ անել։ Դուք չեք կարող համակարտ աշխատել, եթե այդ համակարգում նշանակված չեն այդ երեասած հետեւողական, պրոֆեսիոնալ եւ այլ մարդիկ։ Գիտեք ինչ ի հետաքրքիրա որ ես խոսակցուն ես 3 ունեցա մի շատ ուրեմն իմ աշխատավարության հետ եւ ես բացատրեցի այսպիսի մի բան ես ինքս ամեն ինչ նայեմ որպես բիզնեսմենի ֆիլտրներով ո՞տեր եսեքս բիզնեսամ ունեցա եւ այդ ձեւ եմ առաջորձվել ես նրա մասին խոսել եմ եթե նեց իմ դիտողներեմ հիշեցնում դիսկ պերսոնալիթի ասենք անձնական այդ ինչ-որսի բնավորությունները մարդիկ 4 տեսակ են լինում եւ ուրեմն կա մեկը որ շատ ինքը Սիրում եմ անջուկների մեջ կորանալ, մանջուկներով բարձեր մշակել, ամ ինչ կազմարկել եւ այլն, բայց ինքը մարդկանց հետ հարաբերություններում լավ չի։ Մարդիկ ելքան որ մարդկանց հետ հարաբերություններում լավ չեն շատ լավ, իրանք բոլորի հետ կարողանում են լեզու գտնել, բոլորի համար ընկեր լինել, բարեկամ լինել, բայց ասենք մանջուկների մեջ իրանք հիմնականում թերանում են։ Հիմա ենթադրենք Եթե մենք վերցնենք, ասենք մի պաշտոնի մեջ, որը շատ մարդկանց այդ հարաբերությունն բացառիկ, ուրեմն հան, հմտություններա պահանջում։ Դնենք մեկին, ով չունի այդ հմտությունները, բայց ասենք լավ է մանդրուկների մեջ, ինքը տապալելու է այդ ցորձը։ Նույնը եւ հակառակը։ Այսինքն ոչ մենք պիտի նայս մարդուն, ինչպիսի ճանապարհ այնքանც էլ ասենք ինչպիսի Աբդուպիդին էստ եւ բնավորությունը մարդու ինքը ինչպիսի հմտություններ ունի կրծությունը մարդու պիտի նայես եւ փորձը նայես մատկապես երբ որ հետ այդ բանը հերապողությունս հետ, հետո ելքեր է ստացում լրիվ նոր կադրերով լրիվ 2000-ը կադրերով այդ ամчее պիտի հաշվի առնես հիմա եթե այս մարդը կարողա եթե ենթադրենք այս պաշտոնին վրա դրված է բայց ինքը չունի մարդու մարդկային համապատասխան է հետ հմտությունն էլ բայց լավ է մարդուքների մեջ եթե պաշտոնը փոխես իրան 10 այնտեղ որտեղ ինչքա շատ համտություններ կարևոր են ասենք օրինակ սոցիալական առողջություն հա մանրուկների անհատական մտեցումները եւ այլն կարևոր են իրան այդտեղ པ་շտոն դա ասենք կարող է շատ փայլուն աշխատանք անել բայց այս հարաբերությունների մեջ ընդհատենք ասենք օրինակ արտակին գործի նախարարության մեջ որպես մա, մարդեն մար հարաբերությունը բարձր կարգով պիտի դերում են ինքը կտապալի այդ գործը Այսինքն կադրային քաղաքականության մեջ ես չեմ տեսնում այս միտումը, պարոն Սաֆարյան։ Իրանց մาร์կաս նշանակում են, ուհակի նշանակում են։ Ես չգիտեմ ինչ հիմքերով, բայց հատկապես համուսվածը ուհակի, մาร์կաս հմտությունների վրա չեն դնում այդ իրանց քաղաքագունիկը եւ բնավորության վրա։ Ճիշտ է, կադրային փոփոխությունների հետ կապված իմ ամենամեծ այսպես շոկը աղելա ասարական դատարանի անդամների առաջադրումն է։ Ես այդպես ողջևորված իսկապես ամեն ինչով ուզում եի օкнаից լինեի հնարավորն է արագ օրինականության դաշտում, ասորական դատարանի արձակման անդամների։ Ну, կորոնավիրուսի եւ կարանտինի հարց մի կողմ դրած, ընդհանրեն 4 տեղ ազատվեց, հա? Ընկերներ, այն նշանակեցիք այո որ այսօր էլ այս որոշման առաջ փաստի առաջ ձեզ կանգնացնեմ շատերը ինձ ասում են ա, ես որպես կանոն ասենք մի մասի MotionEvent այնպես պես ասած իշխանությանը պաշտպանում շատերը չգիտեն թե ես ինչ կոնֆլիկտներ եւ վեճեր եմ ունեցել այ այդ նշանակումների եւ առաջադրումների հետ կապված շատերը չգիտեն սսած վարչապետից վերջածած իրա թիմի անդամներով եւ ես այո հրաπαրակավ չեմ ասել բայց ես անհանգստություն եմ հայտնել դատական ռեֆորմների տա պալ մանկապահական որովհետեւ ես դրան սпасել եմ բայց քանի որ մանդատը իրենք ենստացել հա ժողովրդի մանդատ այնուամենև կրում են իրենք պատասխանատուներն այն են իրենք բնակարապար իրեն, խոչես գնա ոչ դներից է ոչ գրուխ ճարտելով ա ոչ բաներով ա պարտադրելով ա եւալ եւալ բայց ասեմ այ այդ նույն կադրային հարցերում այո, այո այդ այդ սայթակումները եղան որոնց տեսեք մի մի բան ասեմ էլի ռոբերտ քոչան իր վերջին փամփուշտներն է գրակում հհ տամրանական դատարանի այս որոշումը հաստատ ավելի վտանգավոր չի քան գենշտաբի բունտ ընկերներ իրոք հայլակի դա իսկապես ամենալրջագույն բանն է աղել եւ որ իսկապես կարող է գեներալիզացիա դին բանակի հրամանատարությունը դեմ հանել ժողովրդին իշխանությանը եւ այլ եւ այլն եւ տապալել օրինական ձեւավորված իշխանությունը լավնա սիրում են չենք սիրում դա ուրիշ խնդիր է քննադատ ինչու են քննադատում դա կարեւոր չի բայց ռոբերտ քոճահանի այս վերջին փամփուշտները սակայն դատարան եւ այլ եւ այլ ներեցեք հաստատապես ավելի զրոյական արժեք ունեն քան օրինակ գեն գեն штаբի հայտնի բունտը եւ որ մենք իսկապես կանգնած ենք աննախադեպ իրավիճակի առջեւ։ Հա՞, հիմա դատախազը դեմ դուրս դա վարչապետին, ցամրական դատանի 8 անդամները դատան դեմ դուրս կգան ժողովրդին ու արդարադատության թին, սա մանր խնդիր է։ Նրանք ղաղի տեղ չունեն, նրանք ժողովրդի աջակցություն չունեն։ Նրանք չեն կարող այդ ղաղը տանեն, եթե բանակը չի կարողացել Գիտեք, ես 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 ձեր հաղորդման մեջ մի բամբաց բանանեմ։ Ինձ համար իսկապես կարևոր է Նիկոլ Փաշինյանի այն որ առաջ پایն ասեց փորձ, փորձ է եղել ռազմական դերաշնորհման, իսկապես փորձ է, դա Նիկոլ Փաշինյանի դպավորությունն է։ Ինձ գալիս է հետեւյալ տեղեկությունը, որ Հայաստանի հանրապետության քաղաքնից մեկում տեղակայված այսին չստում ստորաբաժան զինվորական ստորաբաժանումը։ Շարել են բոլորին, ասել են Ովքեր են պատրաստ գալ անել սա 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 եթե պետք լինի ժողովրդի դեմ եւ այլ եւ այլն։ այլ, Գիտեք քանի մարդ է առաջ եկել։ 2։ Այդտեղ են հասկացել, որ բանակը ժողովրդի կողքին է։ Որ mm -hmm. ժողովրդի ծոցից ծնված տղաներով բանակը չի կարա 19 զինվորականի կողքին լինի, այլ ժողովրդի կողքին ալ լինելու։ Հիմա եթե մենք այս վտանգը, վտանգից դուրս ենք եկել, Մենք արդեն տեսել ենք որ բանակը ժողովուրդը որտե՞ղ են։ Կներեք, դա դա խազը խաղեր կտա, ցանական դատանի միքանի անդամը թե դրանք թույլ փամփուշտներ են։ Դրանք բան չեն տալու, բայց նույնս եմ կրկնում, էլի վերադառնալով այս ամենին չի, վերջո պիտի աղյուս ար աղյուս դնելով գնան առաջ պետությունը Միքայել առաջ գնա։ Մենք տեղից մեր պետությանը հետ ենք գցել մեր իշխանությունների ճանկերով աղքին։ Հա հիմա մեզ պետքա առաջ գցել։ Բայց 19-ը սխալվեր, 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 սխալվայ, 49-ը սխալվեցինք, 5-ը այն 19-ը սխալվեցինք, այն 1-ը, այն նախարարին սխալ դրեցինք, այ այս տներովին սխալ չէ, այսքան չի կարող լինել։ Էդ հարցին իմիջով անդրադառնամ, այստեղ գրում են Հերվիտ Խոսալը հեշտ է բաուն դնիում դրես դավաճան դուրսական։ Ժողովուրդ ջան, արդեն հետո որ դրեցին դավաճան դուրսակա, պետք է շատ բան ասի նշանակման գործընթացի մասին։ Կարո՞ղ է, ասենք դรามա բանական չի, որը 3 միլիոն ժողովրդի մեջ չեն կարա բոլորը դավաճան լինեն։ Մանավակ որ ժողովուրդ 80% -ը իրաց աջակցում է։ Ուրեմն իրանք շատ ցխալ են, 20% -ից են բռնում է կանդիդատինի նշանակում, որը դից դավաճանում են իրանք։ Ասեք ես ժողովուրդ, ես ժողովրդին եմ հասկանում, ասեմ ձեզ ինչի համար։ Հա, ի՞նչ են ասում։ Կարող է հերրից իսկապես ինձ եւ ձեր համար հեշտակնա դատելը, բայց եկեք մի բան հասկանանք։ Դուք եկել եք հերվում, դուք Հայաստանում եք գոնե, ասենք ինձի, որ դա ասեն օքեյ քեծեի բոլորը դեպի ես այլ իշխանության մեջ չեմ էլի հիմնական դեպքում ես հասարակական կարույց եմ ես հասարակական ես չեմ այո նոր բան արել էլ ուm նշանակերոն հոնակ հերու չգնանք ստյոպա սաֆարյանին ինչու ինչ որ մի բան ինֆորմիտիվը բացողի չեմ ես ասում ասում որտեւ ես ես գիտում եմ իսկապես նվիրված անձ ես ամբողջ գործոցin ձեր քրոջը կամ դավիթ սանասարյանին օրինակ ժորժա մեր տրամաբաններ մտածեք ինչու շինծ ու գործով հերացացին քաղաքականությունից ինքը պակաս նվիրված է պակաս է քան հեգապողոցան արժեքների մոտ այսինքն հարցը շատ կան է այդ նշանակումների վերաբերյալ եւ միաշ նշանակումը դասեք դա վեց դավիթ ծանոյանի գործը արտուր վանեեցյանը որտեղ է արտուր վանեեցյանը դավաճան դուրս եկա։ Ուրեմն ի՞նչ է նշանակում այդ գործը պիտի կարծեմ եւ նա պիտի վերադարձներ իր աշխատեն։ Ուրեմն եթե նրան հեռացրել են, այն էլ Վանեցյանը, որ parzvez իրա դիմակը տրակեց, որ ինքը դավաճանն է։ Ուրեմն Զդավիթ Սալասյանը, որ կարևոր բան է, չէ՞, անում ըտեղ։ Իրան պետք է հետ վերադարձնեն աշխատողին։ Ինչի՞ չվերադարձեցին։ Այստեղ հարց Եվ որ պատասխան չունի, որ զել, ու չել, կազրի, ունի, այդ որ դուք պաշտպանում եք այդ ձևը, ասեք չէ, ունի կադրերի, իհարկե ունի։ Ես չեմ կասկածում որ Հայաստանի մեջ բաններ, եզ, կան իսկապես լավ իրավաբաններ, կան իսկապես լավ մարդիկ, որոնք կարող են աշխատել լավ որպես լավ դատավորներ։ Ինչի՞ չկատարվեց իրավական դաշտում վեթինգը, ինչի՞ չհերացվեցին, ասում եմ, ի՞նչ բանը, կադրային ճարտ պիտի անել։ Գիտե՞ք ինչ, այո, եթե այդ կադրերը այսօր տանում են զինվա ցեղաշրջման, եթե այսօր ելումես տամնդրական հայտարարք ռոշման, պիտի արվեր այդ բայլ <դել> նա փշտամի չունենաս, իպան, քանց, չունենաս ոչ մի բան, քարտ քշնամի ունենաս, քո կո կողքին կանած քո կո ռեսուրսների հիմնամ վրա։ <դել> եկ, Իրականում կadrերի պակաս հայաստանը ունի, այդ թվի ռաբանների Ես դեզ ասեմ, այ դրամալ էր ասում, այ որ ASCII Երևի այդ հերավորիչան մասը դրա փարա։ Բայց կարելի է դա բաց ու նրաստեր սփյուրքի հաշմին, Պարոն Սաֆարյան։ Ինչու՞ մարդիկ, որոնք երկահակացություն ունեն ապրում էս փիրքում, բայց չabspath մասնագետներ են, կամ մասնագիտացվել են Հայաստանում։ Տեղյակ են օրինական, ուրեմն կարգ ու կանոնին եւ այլը, չէ՞ կարելի նրանց վերել ու եւ դնել ուրեմն տարբեր Երևի դուք սարուցիկ, հա։ Պարոն Սաֆարյան, ինտերնետը խնդիր ունեմ ես Երևի։ Մի խոսքը Միʧեփարոն Սաֆալյանի կապը մեզ հետ հաստատվի, ես ոնց որ կարծում եմ իմ կապը դեռ կա։ Ես շարունակեմ Միʧեփարոն Սաֆալյանի կապը, ուրեմն վերադառնա մեզ եւ ինքը մեզ նորից կհաստատի մեզ կամ միգուցե իր հեռախոսը չարգիծ ընկավ, միգուցե մենք մի երկար զրուցեցինք, քան նախատեսել էինք, բայց այստեղ մի ուրիշ բան էլ կա, մի ուրիշ հարց էլ կա այստեղ, որ շատ կարեւոր է, ժողովուրդ ջան, Ա, որ դու կնաև այստեղ նկատեցի որ իրար վիրավորում եք իրլի հայնակից։ Սեզս խնդրում եմ, էլի։ Հակառակ դեպքում երբ որ մարդիկ գրում են, եթե քաղաքավարի են գրում, իրանք իրավունք ունեն քննադատելու, իրլի հայնակիցներ։ Այսօր գիտեք ինչ, աստծո շնչի մեջ բազում դեր կարելի հասկանալ, որ բառացի եթե չեն ասում, այլի կարելի հասկանալ, որ նույնիսկ աստծը ասում, որ արթարությունը ګهակա պիտի լինի, ժշմարտությունը ավելի ګهակա պիտի լինի քան անձերը։ Եթե մենք անձին ինչ պաշտանենք մենակ դրա համար, որ մեր հարա տա մեй բարեկամն է եւ այլն եւ այլն պաշտպանենք արթարությունը ձգտենք ճշմարտությանը մենք կունենանք ավելի արթարացի ավելի ճշմարտացի հասարակություն եւ ժողովուրդ եւ նույնիսկ դատարաններ այսինքն առաքած ինչ կցուսանեն որ պետք է լինեն հակառակ կարգիքները Եթե մենք ուզում ենք บาลասավորված ազգային ժողով գումարենք այս մենտրություններում, եթե ուզում ենք บาลասավորված ճիշտ քննադատող ընդդիմություն առանց լոջմացության, առանց ստանդարտացակության, բայց ճիշտ քննադատող ընդդիմություն մնանք, մենք պիտի սովորենք ընդունել նաև հակառակ կարծիքները։ Մենք պիտի սովորենք լսենք դա եւ հակադարձենք, եթե մենք ունենք հակադարձ փաստեր, բայց դա պիտի անենք հարգանքի հողի վրա, իրար հարգելով, իրար հասկանալով վերջից վերջը, որտեղ մենք երկուստեղ պետք է։ Մենք չենք կարող միանշ հիմյանիշնակ ոչ նա սխալա։ Նա թուրքը չէ, նա յա թուրքը չէ, նա յա թուրքը եւ այլն։ Սա բերում է հասարակության պատռակտման, ցանկացած քաղաքականության մեջ էլ կան հակադարձ գործիքներ։ Ցանկացած, ուրեմն, պարոն Սաֆալյանը երեկ ապ։ Ցանկացած հասարակության մեջ էլ ուրեմն ծրելի հայնակիցներ կան, ուրեմն, բան, տարբեր տեսակետներ։ Տարբեր տեսակետներ լսելով ես դու գալիս հասկվում, որովհետեւ կարուցողական մտքի, որովհետեւ մի դրաման բանական լույսման, որտեղ պիտի լինեն դա, չի կարող միակողմանի լինի մտքը։ Ես ես խնդրում եմ ողակի, եկեք ավելի հարգալից լինենք, իրար թուրք չամբանենք, այս թուրք անվանը ինչքան հեշտ է դառը մեր բոլորի համար։ Ախար հետո ամեն մեջ վարքաբեկումնա։ Եկեք ամեն ամեն մեկի հասցեին դաշը շպրտենք, գոնե իրար հասցեն, ժողովուրդ ջան։ Եկեք մեկի ճավերի հարգալից լսենք իրար, երկ ունեն քննադատության, եթե սխալ եմ, բաց թողե։ Ժողովուրդին կողնակցել են փաստի առանց, ասենք դուք ճիշտ եք, ոթում դուք մեր ընտրած իշխանություն եք։ Մենք պետք է ասենք, դուք մեր ընտրած իշխանություն եք, բայց ախր, այս հարցում սխալ եք։ Սա օրինակ, ես ես այսպես էսպիսի տեսակետ ունեմ, պարոն Սաֆարյան։ Այս համալսարանը լավ բանի չեք խոսում, իրականում այն ինչում քննադատում է այսպես քոչված ընդդիմությունը այսօրվա իշխանություններին սկավիճի ոչ թե քննադատում է, այլ ուղղակի զրպարտում է, հա? առանց փաստ ունենալու ես էլ են ուզում, manam դավաճաններն ովքեր են պատերազմի։ Բայց ես տեսնում եմ, որ իմ հասարակությունը չի իսում այն գնահատականները եւ այն մեղադրանքները, ինչ նրանք են տալիս, որովհետեւ նրանք չեն քննադատում, նրանք ուղղակի այդպես ամոստում են, այո, ամոստում են, հա։ Հիմա բայց ես, որ ես համարել եմ, որ սա իմ իշխանությունն է, իմ ժողովրդի իշխանությունն է, ես, այո, ունեմ եւ քննադատություն, Եվ անհրաժեշտության դեպքում պաշտպանում եմ նրան, որտեղ հաստատապես ցույց եմ տալիս, որ այդ իշխանությունը տապալեն հակասահմանադրական ճանապարով, ցույց եմ տալիս, որ այդ իշխանությունը վիրավորեն անմարտկային եւ հակաբանական ուրեմն եղանակներով եւ այլնի անդերով կամեր ոչ ի վիճակի անվտանգության դեպքում ես եւ պաշտպանում եմ այո եւ ես քննադատում եմ ես նույնպես պարոն Սաֆարյան ես նույնպես եւ պաշտպանում եմ եւ քննադատում եմ եւ ես կողմ եմ քննադատությանը այո մենք պիտի ունենանք ես օրինակ շատ եմ ուզում ազգային ժողովում տեսնեմ այնպիսի ուժեր որոնք կարուցողական կքննադատեն ոչ թե սանձարճակ այլ կարուցողական որտեվ կարուցողական քննադատության հաշի մենք հիմանում ենք ինչ-որ մի բացեր կան բերում ենք բացերը մեջտեղ եւ սկս նետ հարցերը սակառոցական է աշխարհի ոչ մի իշխանություն իդեալական չի չէ նաեւ սխալ ներակայացում է եւ աշխարհի համար է դա կարոցուղական քննադատություն է սա նորմալ քաղաքական գործընթաց է Եվ պիտի Ա, մեր հասարակությունը պատրաստ լինի դա, եւ մեր քաղաքական գործիչները պիտի պատրաստ լինեն լսել ու քննադատությունը ինչ են հասցեն, եւ ցավակին ու անձնական չտանեն դա, սրան նրանք թուրք անվանելով ժեխու բոմ ժանբանելով։ Այլ հակառակը քաչությունները կանեն մարդկանց առաջ եւ ասեն՝ դուք քննադատում եք մեզ, եւ ճիշտը պետք է ճիշտ քննադատի։ Քննադատում եք մեզ, բայց լսեցինք ձեզ։ Մենք ձեր ձեր հոксերին կտալ գլուցումներ։ Կամ ես այս բանը կանեմ այս հարցի լուծումը տալով, որտեղ լսեցի ձեր քննադատ Սովորական դուրս ընթաց է։ Մենք պետք է հասնենք այդ մակարդակին։ Բոլորը են գուզում, որ մենք սխալներ թույլ տանք։ Երկրորդը՝ իշխանությունը եւ անհատապես։ Հետևաբար, այս առումով այո, խնդիրները բարձացնելը պարտադիր է երբեմն երբեմն նախկինում եմ հատկապես հիշում ես միշտ գրում է ասում է իեվոր քննադատում է իշխանություններ ասում է թոմյուսները չարիտավորվեն հանկարծ այդտեղ ես այդ իշխանությունը համարում եմ ժողովրդի իմ իշխանությունը հասկանում եք իհարկե ես այո գիտեի որ իմ քննադատությունից կարող է որոշակի շրջանակներ օկտվեն ահա եւ այլն բայց ոչ եմ կարկնոք կամ մոնտաժը ընתարկեմ ոչ որ ին վիդեոներն են շատ ժամանականում զերկացելով հակա գիտեք ինչ են անում ասենք հակաիշխանական են ներկայացնում ասենք մի քանի քննադատներ որ եսանում եմ կտրում են ովհամեն տեսեք հակաիշխանական այնքա բայց մնացածը հենց մեծագին որ ես իշխանության կողմ եմ այսինքն երկու կոմից ինձ գցում են քածուտակ այսպես ասած էլի հաթուկ ծրակրված իմիջալոս այս դրամասին խոս գնաց էստեղ ինձ գյում են թող պարոն Սաֆարյանը խոսա քննադատում են ինձ ես ընդունում եմ ծ Ես 1-1 որ ճղայանանում եմ մի քիչ շատ եմ խոսում դրա համար թույլ եմ տալիս ի հյուրի շարունակի։ Ի վերջո մեկը պիտի ճղայանա Սելի Քրիստինե։ Մեկը ժողովը ժողովուրդն է ճղայանանում, Սելի ժողովուրդը երբևէն ընդունել եք որ նայev Քրիստինեն այ այդ ժողովրդի առաջին այսպես էմոցիոնալ բորդկու զայրույթն է արտահայտում եւ կա՞ դա, կա՞ այդ ռեակցիան այ վստեղ կա, որովհետեւ ես ես խնդիրները մի օրում չեն ծածկվել իհարկե es qantineri միօրում չեն վերանալու, etelenk հասկանում։ Իեւ որ ես ասի կադրեր չկան, ուրեմն նայեք, այնու ամենայնիվ եթե դատարանների 10%-ին 10%-ին դաս, դատավորների չհասեմ պատժած լինեին, իրենց տեղը ծույցտված լինեին, massnahitakan qaroghutyunneri anhammapatasxanutyun arumov isq այդպիսի կան а մենք բոլորս <Heinem> գիտենք որ ինչպես այ եւ ինչ ինչ ուժ մտրովան նշանակվել այս կամ այն անարդար վճիրը կայացնելու որի արդյունքում հայաստանի դեմ վճիրներ են եկել այսինքն այդ կարգի դատավորներ ձերոր մաքրած լինեին համակարգը եւ ասում իրանց ձեռը ցույց տային այ դայ նկատի ունեմ Այսինքն այս քրոշումները որ կացեմ որ ევրոդատանը որոշել է հակաօրինական այդ սանկցիաներ կիրառենի դատավորի նկատմամբ ես ցեփական ցեփական անշարժ գույքից եւ այլն այդ գանձային այդ ուրեմն գումարները որ ევրոդատանը որոշել էր այդ ընտանիքի համար ոչ թե պետության ոչ թե հարկատույի հաշվին անեն այհենց այդ դատարանի մնացածի ֆելսերը գլուխները կգա։ Իհարկե մնացածը կձգվեին մնացածը կձգվեին։ Իդեբես ես ասեմ մի բան ասեմ այ խոսեցինք սրա հետ կապված Քույրսն ի վեր մի բան ասեց, ասաց, սա պետ է էս գործը, էս գործը, այս մարտի 1-ի գործը, որպես ժողովի շահերի ներկայացուցիչ, ես քեզ վստահեցնում եմ, ուղարկեմ Մարդու իրավունքների Եվրոպական դատարան, 1 տարվա ընթացքում, եթե չքննեն, Հայաստանի վրա հայտարարակ մասշտաբների միլիոնների հասնող է, ոչ թե 10000-ի քանի հազարի, այդ չի լինելու, էս գործով դա չի լինելու, էս գործերով դա չի լինելու։ Պաճառված վնասը ահրելի է դառնալու։ Ասまあ լավ, այդ վճիռը বেরեմ իմ պետության վրա։ Բա ես վճարենք, մենք էլի վճարենք։ Քոչանը թալանի պետությունը վճարի։ Դուք հասկանում եք այս խնդիրն է, ինքն էլ ասում եմ, ես վստահ եմ։ Իդեբ ես ես մի բան ասեմ, Սեդան, հենց Մարտին մեկի գործերով ունի այնպիսի արդեն առընչվող որոշումներ, որոնցով ալբան չի կարող առաջացի, ասենք Մուշեղ Սահաթելյանի գործով որոշման մեջ մեր պետության եւ դատաիրավական համակարգին և իշխանությունների գործողություններին ամբողջությամբ իրավական գնահատականը տրված է։ Հիմա եթե այս գործերը ուղարկեն այնտեղ, երբ որ դա ընդամենը դա մի փոքր մաս է բամ ամբողջ մեծ պատկերի։ Եվրոպական դատարանը խոշի դնելու իր ընդունած որոշումներին հակառակ դիրքորոշումներ արարբրի, ասի, չէ, այս մի գործով Ռոբերտ Քոչանը ճիշտ է եղել։ Խոշի դնի, որովհետև այնտեղ գրելա որ Մուշեղ Սաղաթելյանը է սենարել, ցիրկի մορդ մռնել են, ծեծել են, բան են նստացրել, հետապնդել է եւ այլն դա ն lancio-ի էր որ արթարած բանանի իր իրավների պաշտպանի։ Իսկ այնտեղ ամբողջ գնատականը տվել են։ Հիմա այս գործը, դերամար եմ ասում, այս գործը փակել չի լինելու անկերներ։ Այո։ Լավ լուրը գոնե դա է այսօր։ ոչ 85 հաթորնա ջնջել լինելու։ Այդ այդ գործերը նույնիսկ լրատվամիջոցները արդեն ունեն, որովհետև դրանք ծծեցին մի բա հրաπαրակվել այդ հիմա ի՞նչ են անելու ասենք այդ այդ ամբողջը դրեցին ցույցումներ Յուրի Խաչատուրովի դեմ ցույցումներ Սեյրան Օհանյանի դեմ ցույցումներ արում են Գևորգյանի դեմ ցույցումներ Ռոբերտ Քոչանի դեմ ցույցումներ Սերսարյանների այդ բոլորը դրվեցին հրաապարակեցին ի՞նչ են անելու ի՞նչ են անելու այդ մարդ այդ բոլորը 850-ին վերածնելու են 850 վկային վերածնելու են այս գործով արդարադատություն պահանջող մի ամբողջ ժողովրդի վերածնելու են Եվրոպական դատարանում այս գործերով հաղթելու հերանկարներ վերածելու են ոչ նայեն կարալու, ոչ նայեն կարալու, ոչ էլ նայեն կարալու, իսկ այլ ժողովուրդ այնպես որ նույնիսկ եմ կրկնում, ընդամենը ժամանակ շահեցին մի փոքրտաշ 20, գիտեմ, մի միամիս մի քուցեոր, այդ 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 ժամանակն է, ուրիշ բան չկա եւ այսօրտես անելի է։ Գիտեք, շատ հետաքրքիր է ուշադրություն դարձեք, որ ոչ միայն այսօրվա նիստը բոլոր հաշապումի խոսոสารական դատանի որոշման մասին։ Գիտեք, ինչ կան խնդիրներ, որովհետև բացի է որ այդ որոշումը օրինականության դեսանտյունից եւ իդեալական դեսանտյունից կահում է, այլ օրինականության դեսանտյունից Վահե Գրիգորյանը հայտարարել է, որ ես, քանի որ դժողի շահերի ներկայությ չեմ եղել, ես ես գործի հետ առնչվել եմ, հետեւաբար իմ մոտեցումները կարող են հակակալուն լինել, ես չեմ մասնակցում, բայց կազմի մեջ կան Եղել են էլիսի դատաորներ, որոնք առընչություն են ունեցել մարտի 1-ի եւ արտաքաղաք դուրության հանամակերի եւ դրան հավանություն տալու հետ։ Արևիկ Պետրոսյանը իմ գործընկերն է այժմ ծավալական դատային դատավոր և ինքը ազգային ժողովի փոխնախագահներ եւ իրանք ծափ էին տալիս։ Միացել ազգային ժողովը որոշում էր ընդունել, որ ինչ ճիշտ բանը արել Ռոբերտ Քոչանը, որ արտակարգ դրությունն է մտցրել եւ բանակը օկտագորձել։ Այդ, այդ որոշումը կա կբցան։ Այսինքն, այսպիսի տեսակետ ունեցող դատավորը մասնակցել է գործի քննության։ Հիմա այս որոշումը ո՞ց նայում է։ Այս որոշումը այլանդակությունն է Հայաստանի դատարանի։ Այսինքն, այլանդակությունն ովքեր դրա կազմում մասնակցելու իրավունք ունեցող անձինք են եղել։ Իդեմս էն դատավորի, որը նախկինում եղել է Ռոբերտ Քոչանի Իրավաբնական վարչության պետը, իր այն դատավորի, որը եղել է Ազգային ժողովի Իրավաբնական վարչության պետը եւ տեղյակ է եղել այդ որոշմանը, այն դատավորի, որը եղել է Ազգային ժողովի փոխնախագահը եւ կողմ արտահայտել է Ռոբերտ Քոչանի կողմից ուրեմն արտակարգ դրություն դեհր այդ Ֆոմասյանի արտահայտության մասին չասեմ։ Այսինքն 4 մարտ առնվազն չպետքի մասնակցել այդ որոշման կայացման, ո՞նց են մասնակցել։ Ոնց եք մասնակցել։ Բա Վահե Գրիգորյանը չի մասնակցել, ոչ թե դե նրա համար որ բոյկոտում աս -ի աշխատանքները, այլ չի մասնակցել, որովհետև հայտարարել ասել էս գործով կարող է շահերի բախում ունենալ, որտեղ տույժողների կողմնեմ ներկացնել։ Բայց դուք մեղադրիալի կողմնակերներ ներկայացրել։ Ամբասարանի կողմնակերներ դուք ինչի՞ եք մասնակցում։ Իսկ չի կարելի դրա հիմնվա վրա, ուրեմն չարգելել այդ որոշումը, որ սահմանադրական դատարանը։ Ամեն կարելի է այն ժամանակ եւ որոշադատարքային որոշումը, այն իմ ասենք, այլեի ժողովն ասելու այի խամթան ղիք քննադատում։ Մեկ տարի առաջ անուն առ անուն էպիզոդ առ էպիզոդ տվել եմ, այդ թվում եւ հայ այրեր հերթականության եթերում եւ այլ եւ այլ, հասկանում եք, ասել եմ այս, այս ինչիան, այսինչ այսինչանը այս ռամանագրի հետ ունեցել է այս առընչությունը չի կարող մասնակցել դա մեկ տարի առաջ է եղել այս այսինչ անը ունեցել է առընչություն այս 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 հատվածներով չի կարող մասնակցել հիմա եւ որ վահի գրիգորյանը ընդունեց այդ որոշ հայտարարությունը որ ես չեմ մասնակցում իր ներքին էթիկան դա դրթեց իրանանել որ ես կարողա շահերի մախում ունենամ Ոչ այնի մասով, ինչպես որ ընդհանրապես շայերի բախումը, բա դա էլ շայերի բախումը։ Ինքս մայրաքինում ունեցած առնչություն այդ գործի, ես դրա կարող ազդի որպես դատավոր իմ ունեցած պատկերացումների վրա, ես չեմ մասնակցում։ Այդ ժամանակ այս հանունությունը պետք է իերոթեսներ աշհատակարքային որոշումը ու համակագրվել, ովքեր են կազմում, թե ասերային դեր։ Հենց մյա ես հավաք եք, ես ի՞նչ եք անում։ Իս ո՞նց եք մասնակցում։ Եթե Վահե Գրիգորյան չի մասնակցում ես ինձ դուք ո՞նց եք դուք որ իրավունքով եք մասնակցում։ Դուք ինչ գործ Իսկ էս բանն էլի վերադառնանք մեր հարցին, պարոն Սաֆարյան, ասենք թե զգուշացել ենք պետությունը կառավարությունը բան չի արել այդ ուղությամբ, եւ եկել հասել ենք այս վիճակին, որ այսօր էս մարտիք այդ որոշումը ընդունել են։ Կարելի է մի բան անել հիմա, չեղարկելու համար այդ որոշումը այդ ուղղությամբ։ Չէ, ցանական դա տանի որոշումների բողոքարկելու տեղ չկա։ Ցանական դա տանի որոշումները կատարվում են հիմա ուզենք թե չուզենք այս անդակությունը պետք է կատարվի այն մասով որ ամբողջ վտանգը ցիերներից մի հատ էլ բացատրեմ էլ ես որոշման մեգա դա չեմ բացատրել միջայլոց տեսեք ինչ են ասում ասում է 2009 թվականից հետո ով որ արած լինի ռոբերտ քոչյանի նման գործողություններ նրա վրա չի կարող տարածվել 330.1-ը, որովհետև 330.1-ը գոյություն չունի։ Դուք հասկանում եք սա ինչի նշանակում։ Այսինքն, մինչև այժմ օ, ի՞նչ, նման կարգի 1-ից 5-րդ փոձած հախտած լինի, օ, որエレծով կարող է մարդը հախտելա մենք տեղիակ չենք ու հետոի հայտ գա։ Հիմա բարձվում է, ցանկական դատանը, ցանկական կարգը անպաշտպանա թողել։ Հասկանում հասկան եք ամենա բանը դամուննա ոնց որ ասենք երկրի տարածքային ամբողջականությունը, բնակչության ֆիզիկական գոյությունը, հա, այդպիսի խոշոր օբյեկտ է ինքը ազգային ամտանգության, ցամանակ կարքը։ Այսինքն ստացվում է ցամանակ դատանսից բլուզելա ու ասում է, այս ցամանակ կարքի գլխին ով, ինչ, խոհածելա լավ արել ու պատասխան չի տալու։ Դե հիմա ինձ մացածրեք։ Այսօր ես քրոջս եմ արձում, ասում ասում Հայտարժան, առսու� բայց հիմա մեկից 5 հոդվածները որ խախտած լինեն մեգա 5.6 հոդվածները հիմա պատի չի հասնելու, ասա չէ, որտեւ 300 կգմ1 հոդվածը չկա։ Եվ սա ստացվում է, որ Այսինքն ստացվում է, ասեք։ Սա ստացվում է, որ 2008 թվականից էս կոմ, ով ինչ խախտում արել է այդ նշված հոդվածների, ով ինչ խախտում արել է։ դու դեռ նան չես կարողանալ մեգադանկ ներկայացնել, որովհետև այս հոդվածը գույություն չունի բասա անելու բանա Ա, ասում են Նիկոլ Փաշինյանը քանդեց պետությունը այ քանդեցի դու մի ամբողջ համակարգի հիմքը եւ պաշտպանությունը հանդիսացող հոդվածը դրեցիք 10 տարի գույություն 2009 թվականից ցուցում գույություն չունի ի ովինչ արեր դրա համար չդատվում ու այսօրվանց հետո էլ դեռ ես այդ հոդվածը փոխանց չունի այսինքն այս առիջկայում էլ ովինչ անի համակարգական կարգը անպաշտպան է Հանկանկարկը տեր չունի։ Հասկանում եք, սա ինչ վտանգավոր բան է։ Սա ինչ են ցածել։ Բա ավելին ասեմ, իրավաբաններն են գրքին ասել։ Պարզվում է, այն որ անդրադ Ռոբերտ Քոչանի պաշտպաններն ասում են, հոդվածը իրար է, իրար է այս որոշումը։ Պարզվում է քրեական օրենսգիրքը չի ել նախատեսում նման դեպքերում Հայաստանի որոշման կառոցակարգ։ Գործընթաց, այսինքն չգիտեն ի՞նչ իրականացնեն։ Ասենք թե կա որոշում, բայց ո՞նց իրականացնեն դե since SPC absurd ու ուշադրություն դարձեք այն իրավաբանները ովքեր այսպես դոշեին ծեծում ենք մենք մենք համանդրություն են մեկ բոլորը լուրեն ինչու եք լուր այդ ամողջ պլեյադան իրավագետների ուր եք ինչի՞ չեք խոսում համանրական mm. ճարտարապետությունը քանդվել բացահայտ հանուն մեկ մարդու անպատճրելիության ուր եք մնացած ժամանակներում գրում եք, խոսում եք, գրքեր եք գրել, ամեն ինչ արել եք։ Որտե՞ղ եք դուք։ Ինչու՞ լեռ։ Ձեր գրած հոդվածներն են հատ-հատ, այսինքն Դավիթ Հարությունյանը քույրն եմ, հիմա վերկենա եւ խոսի։ Ասի այն ժամանակ ፓուսա ափան, որ դուք ինչ-սենց-սենց հարցեր եք տալիս ազգային ժողովում, գներեք, ես մեղա եմ գալ, ես հակաս ամնադրական հոդված եմ գրել, ես չեմ իմացել։ Ես ուզում եմ Դավիթ Հակոբյանը խոսի։ Մենք այն ժամանակ դեմ էինք արտահայտում, ասում էինք՝ «մի արեք»։ Ինչի՞ արանք սա փոխում։ Իս ի՞նչ եք անում։ Որն է սա նպատակը։ Պարզվեց նպատակը 10 մեկ տարի Հայաստանի որպես ճամարական կարգը անտեր թողելն է։ Հիմա կանգնենք բաթատրություն դվեց դեպքում ինչի՞ է ակադեմիական հոդված գրել։ Կանգնենք, ասենք, խեքտերս չի ասել։ Պատրուում ենք ուրիշ բանի դիպլոմը։ Մեր հին գալի ժողովրդի առաջ։ Կներես Ռոբերտ Քոչան, դուք ասեք, մենք չէ, դուք ասեք։ Դավիթ Աղության, դուք ասեք։ Կամ մյուսները ասեն։ Ասենք, սա անելու բան չի, էլի, սա իսկապես Հետևանքները շատ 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 խորն են, եւ vat tradիցիա է, եւ vat նշան է, որ հեղափոխությունից հետո օրը ցերեկով կարող են հեղափոխության ուղությամբ գրակոչ արցակել։ Գրակոչ։ Ուղակի թե հեղափոխության արժե զրկելու, որ ձեր արա ժողովուրդ քո արա հեղափոխուն զրույի արժեք ճունի։ Ժողովուրդ հո պահանջած արդարադատությունը ISS-ը հանձնաժողովների համար որ դու 10-ականի տարի դիմացել ես, պահանջել ես եւ այլ եւ այլ չլինելու, որտեղ դու ժեխ ես, եթե լახելեն։ Ահա։ Այս այս երկար նախադասության ամեն մի մասը տարբեր մասն ասել, մեկ ժեխը նախքինի շահությունն ասել արտահայտություն քի լինել ունել ասել է ճանաչական իրանց ազգութի տ գտնող ճանաչական դատան այս կարգի վատ մեծին ուզում են ասել որ դու ինչպես անպաշտպան ես եղել 2008 թվականին այնպես էլ անպաշտպան ես այսօր եւ չկա համանդրական դատարան որ քո իրավունքների համար որովից է քեզ արրիճող լավ որոշումներ եւ արդար որոշումներ կայացնի վերջին բանը Merci Ivan Nasem im բայց չեմ ուզում այսպես վատատեսական նոտայով ավարտենք իմ ընկերը Katakov ասեց, ասեց Safan ասեց, քեզ հեղափոխությունից հետո մենակ դատավարությունները դադ, դադ, մնացին քո դեմ եւ քո քո ներկայացրած դատավարությունների դադ, դեմ ոչ վճարում են քեզ ոչ դու իջող ձեզ օգտվում ես իշխանությունից ասում եմ հա ճիշտ ես ասում բայց ես չեմ ափսոսում որովհետեւ ես երբեք չեմ կարող ափսոսեմ մի բան որ իմ իմ շօղորտը ճիշտ է համարել Ես եթե չեմ կարա, um, absosim mi ban, որը շանս է այլ բան, ամենք էլ շանսից ինչպես ենք օգտագործել, հա, լավ ենք օգտագործել, թե վատ ենք օգտագործել։ Այնպես չի էլի, որ ես համարեմ, որ եթե այս հեղափոխությունը չլիներ, ապա մենք պատերազմ չէ չլինելու տարածներ չեն կործնելու չէ այս պատերազմի ահեղությունը, սարսափածությունը, մասշտաբները շատ լավ են տեսանելի եղել դատելով եւ նայել թե ինչա ձերբերում ադրբեջանը որպես պարադիզություն կամ ովքերում հետա ինքը այսպես ասած հարաբերությունի մեջ Պակիստան, Իսրայել եւ այլ եւ այլն Ռուսաստան, Թուրքիա եւ այլ եւ այլ։ Ուզում եմ ահսել Ամեն ինչ որ ես այս հեղափոխությունը համարելու եմ բան, ինչ որ փախարակելի մի բան կամ հուսահատվելու։ Բացարձակ ոչ, հեղափոխությունը ցույց տվեց, որ մենք ժողովուրդը կարող են միավորվել եւ կարող է իր ոսկը ասի վերշնական եւ այդ արժեքների համար ինքը պայքարի դուս կա։ Այդի շատ մեծ ձերք берում է իմ պատմության մեջ, որը անժխտելի է, ոչ մի ձեւով այն հնարավոր չի լինել փախարակել։ Ես ցանկանում եմ շատ երբ ու կթերթում ասեմ Սերեյի Քրիստինե եթե մենք միջև ապրիլյան պատերազմ 4 օր կարողացանք դիմակայել, այս անգամ կրկնակի անգամ ավել ենք դիմակայել։ 10 անգամ ավել, 44 օր, 11 անգամ։ բայց երկու անգամ ավել ու առանց տարած կորցնելու։ Հասկացա՞ր։ Երկու անգամ, 2.5 տարու առնվազն այդքան կարողացել ենք բազմապատկել մեր արագությունը։ Միգուցե ավելի շատ կարելի էր անել, միգուցե ը պիտի արվեր հնարավորեր անել։ Չգիտեմ, այս խնդիրներնա որ հարցերան որ մենք պիտի տանք, բայց եթե ես եմ ասել, ես գիտեմ, որ եթե 10 օր դիմանային դարձնելու էին 20 օր պատերազմը, 20 օր դիմանային դարձնելու էին 30 օր, 30 դիմանային դալլերը 40, -որ, 40 -որ դիմանային դարձնելու էին 60, -որ, 60 -որ դիմանային դարձնելու էին 90, միինչեվ հասկացնեին, որ որովհետև մենք մենակ ենք, որովհետև անգամ մեր բարեկամները մեզ հասկացում էին, ասում էին՝ ուզեք, չուզեք, պիտի տաք։ Աй, այո։ Ա ուզում եմ ասել, բայց այս շանսը, ես նաև չեմ ուզում ես վاطաստական նոտարով ավարտեմ, որ ժողովրդավարությունը չի բարձվել ավտորիտարիզմին։ Ահա։ Ա ճիշտ հակառակը, եթե եթե նույնիսկ միայն այն ոգին, որը կար էլի հեղափոխության շնորհներ, դա անկճված հասարակություն չէր։ Դա հեղափոխություն ունեցած եւ էլի առանց թաքնվելու պատերազմ մեկնող հասարակություն էր, հասկանում եք։ Ա, ա, դա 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 էլ է չնորքը ուզում եմ ասել լիքը բաներ կա բայց նաև չեմ ուզում ասել որ հաջողվել է գնդակահարել հերապողությունը ոչ ըհա որովհետեւ դա դրան հնարավոր չի լինելու այնքան ժամանակ સિંહը ժողովուրդ քանի դեռ ձեր կամքը տեղնա այսպես բաները ուներ համբուշտներ կրակելու են նախին իշխանությունները այո կրակելու են եspսի մանը մունը փամփուրտներ ստամբական դատարան որոշում չգիտեմ ինչի էլ էլիա կան անակնկալներ կան բայց քանի դեռ քո կամքը տեղնա քանի դեռ դու գիտում ես որ այն ինչ դու անում ես ճիշտ ես անում իսկ հավաքական իմաստությունը չի կարա սխալ լինի հա հանկարծ երբեվիցը չհիացավ վեկ չկոտրվեք եւ դիմանալու ենք, հասնելու ենք առաջ ավ, ավելի սարսափելի բաների մեջով ենք անցել։ Երևի ես չէ որ պիտի ասեմ, թե պատերազմի միջով անցնելներ թե թե այդ ամբողջական դատարանի ես ծիտաղելու են, ածնելու են, ծառելու են, դնելու են մի կող։ Ես կարծում եմ, որ մենք դեռ կունենանք որոշումներ, որոնց վրա ուրախանալու ենք։ Նույնիսկ այսքան համանadrության մեր ազգային համանadrության վրա այս հարցակումը նույնիսկ արդարելյա մեր ժողովրդի, ինչպես հավ tartarի շատ բաներ դեռ պետք է հարթարի։ Մեր ժողովուրդը, այո, ջանձնվող տեսակա, մեր ժողովուրդը պայքարի դուրս եկած, միջևերջ գնացող տեսակա։ Եվ չի կարող չհրաժարվում արդարության բանջից։ Մեր ժողովուրդը։ Ամեն։ Այո։ Եվ այդ առքաթյա պահանջը լինելույա եւ պահանջը լինելույա ոչ միայն արդարության հաստատությունից այլնավ իշխանությունից գործող իշխանությունից որբեզի կարողանան ապահովեն այդ այդ ուրեմն պահանջը որ ունի հասարակություն այս հասարակությունը ունի եւ հաստատապես կաննացած արդարը այն հասարակությունը որը այլևս չունենա արդարության պահանջ դերեցեք այդ հասարակությունը այլևս մահացած է բարեբախաբար հայ հասարակությունը այդ պիսին չի եղել եւ այդ պիսին չի լինելու եւ առածած Երաշուն տարիները ցույց են տվել, որ մեր հասարակության ներսում արթալական ճգտումը, արթալական պահանջը, պանջատիրությունը կլինի դա ցերասպանության հարցով, կլինի դա հայոց հարցերով, թե կլինի դա հանրական իրավունքների կամ հավաքական իրավունքների առումներով, այդ պահանջատիրությունը երբեք չի մերել դա մի հավերժական գրակա, դա հասարակության ներհատուկ մի վիճակ է։ Եվ նույնը եմ գրտում, այն հասարակությունը, որ իրա մեջ սփանեց դա, ու ուրեմն այդ հասարակությունը սփանում է պետություն հերոնական ապագա ուննալու բոլոր այսպես ասած շանս չեն։ Դեմը կգրելա արդարությունը հիվանդանում է, բայց չի մահանում։ Շորակալություն ձեր պարոն Սաֆարյան, արդեն իմիջայլս մի բան է լի ուզում ասես, ի՞նչ։ Երբ կամարական դատարանն է հիվանդացել, մեր մոտ արդարությունը չի մահացած։ Բերանո սանակ, բարակվել են կոവിഡ്ով պարոն Սաֆարյանը։ Ոշեմն ուզում նայ շորակալություն հայտնել Ժաննա Ղամբալյանին իմ այս գեղեցիկ շապիկը ինձ նվիրելու համար, Հայաստանից նվեր է, իրոք հայնակիս է, տեսեք իմ նկարն է վրան դրած, և սա Ժան-Լուս Դեկորն եւ մյոջ շատ տարբերակներ դրեի, շատ սիրեցի բոլորն էլ։ ը եւ հերթով կհակնեմ կտեսնեմ, բայց շորակալցու ժաննա ջան այս գեղեցիկ anakuntali համար իսկապես շատ գեղեցիկ են եւ շատ մեծ հաճույքով ես այն կկրեմ, թեւ իմ նկարն է վրեմ, բայց դա հիմա ինչ ասենք, դա էգո չի, էլի փարա փարասիրություն չի։ Ուղղակի այս ցիրուն վերնաշապիկը եւ ես ձեր նվերը հարգելով այն անպայման կկրելուեմ։ Շորակալցուց ես Պարոն Սաֆարյան այս գեղեցիկ եթերի համար Են, շատ բաներ իմանացանք, շատ բաներ արդեն այս ամal՝ բաց դարձավ։ Մենք տեսնում ենք որ այս իրավիճակից էլ ելք կա եւ այդ ելքը լինելույա եւ աստո կամքովալինելույ եւ արդարությունը վերջի վերջո հաղթելու է։ Շնորհակալություն ձեր ժամանակի համար։ Ձեզ բարի գիշեր եմ մաղթում։ Բարի գիշեր։ Միշտ գիշեր եմ մաղթում։ Նայեմ մեր բոլոր դիտորդներից էլ այն հայնակիստեր ովքե նայում են այս տարածաշրջանում ու մոտ արդեն գիշեր է։ Շնորհակալություն ձեր ժամանակի համար։ Այս քեզ գիշեր նա՞ց դուք նստել եք մեզ այլ եւ այս ք Ես շնորհակալություն بقولս քյրքային, իրենց օրվանից մեզ հատկացրած այս ժամանակի համար։ Լսում եմ ձեզ բանսապալ։ Ես էլ ուղղակի մաղթում եմ հայնագիստերին, իմ երկրին խաղող, սահմաններ, խաղագիշեր, առաջին հերթին դիռքում կանգնած, ճամփահող մեր տաներին։ Այո։ Եվ նաև մեր բոլոր հայնագիստերին, ովքեր հիմա իրենց օրն են սկսում կամ արորյան են հասկացած ինչպես դուք քյրքային դե ես լավ որ սիրելիներս մենք ես ցինում գրկում եմ մենք է ցեզ ենք սիրում եւ միասնական ենք լինելու Հայաստան Արցախ Թյուրքջավախ ես բոլորին նշում եմ հաշ 4 քարաքուսին անպայման լինելու են միասնական եւ ոչինչ չի պարագտելու այն ուժը եւ այն дуխը որ մենք ունենք միասին շնորհակալություն սելի հայնակիցներ բարի աշիր բոլորին